Բարի երեկո, հարգարժան հայնակիցներ, AMJ հեռուստակայանի ուղիղ եթերում 30 րոպե եւ տեսակետ հաղորդաշարերի միացյալ թողարկումն է եւ ձեզ ողջունում ենք իմ գործընկեր Արմեն Բարսեղյանի հետ։ Բարի երեկո։ Բարի երեկո ձեզ։ Սկսենք այն բանից, որ այսօր մենք խոսելու ենք Հայաստանի մասին, բայց արձագանքները Լոս Անջելեսից, քանի որ ընդհանրապես մի քիչ առաջ վերադարձանք Գլենդելի քաղաքապետարանի առաջ տեղի ունեցած միջոցառումից, հանրահավաք էր նախատեսված, ինչպես մեր հեռուստադիտողների շատերը գիտեն, այնտեղ ընդունվեց հայտարարություն եւ հայտարարվեց շարժում սկսելու մասին։ Հիմա բոլոր մանրամասները Արմենի հետ մենք ձեզ կներկայացնենք, դուք եղեք նաեւ քննարկենք բոլորս։ Դուք եղեք ակտիվ, կարող եք զանգահարել մեր ուղիղ եթերի հեռախոսամարով 818-547-3668 հեռախոսամարով, եթե ունեք հարցեր, առաջարկություններ, կարող եք միանալ մեզ։ Ես կասեի, որ նրանք մասնակից լինեն այսօրվա մեր քննարկությանը, ակտիվ մասնակցություն են կանգնակալում, մասնակցություն, որտեղ սա ամբողջ Սփյուռքի եւ համայնքի խնդիրների մասին է։ Եվ իհարկե ներկայացնենք Արտուր ջան սկզբից ինչն էր դրդապատճառը այս հանրահավաքի եւ ինչպես ասած։ Նախ ասեմ, որ շատերը մինչեւ այս ընթացքում եւ քեզ Արմեն եւ ինձ զանգարում են, թե իմացել են տարբեր աղբյուրներից, ավել ճիշտ Facebook-յան այդ լայվերից, որ հանրահավաք է եղել եւ իրենք տեղյակ չէին եւ դժգոհում են, թե ինչու այդպես հանրային հեռուստակայաններ չի եղել եւ ավելի մեծ գովազ չեն կարել, թե իրազեկման ակցիա չեն կարել, հիմա ասա ինչի չեն կարել։ Ուրեմն առաջի հարցը նա էր, որ դա մենք որոշեցինք 3 չառաջ օրը, դա հայտարարվեց ինչպես եւ 1 տարի առաջ իմ ինշուրանսի ժամանակ տեսակի տարեցի, հայտարարեցի, որ քայլ ենք անում քաղաքապետարան։ Միանալու Նիկոլ Փաշինյանը սկսած շարժ։ Նույն միտքը առաջացավ 2 շաբթի օրը, բայց հայտարարեցի հետո երեկոյան, որ հաշվի առնելով, հարգելով քաղաքապետարանի սքեդյուլը, այն առումով, որ ամեն 3 շաբթի այնտեղ նիստեր են անցկացվում, մինչև ուշ երեկոյան 8-9-ը, ուրեմն չխանգարելու առումով, մենք տեղափոխեցինք 3 շաբթի եւ 3 շաբթի մենք գնացինք, որպեսզի իրազեկեն, վերցնենք, իրազեկենք եւ ի տարբերություն անցած տարվա, որը շատ ավելի հեշտ էր տրվում, չգիտեմ ինչ որ արգելակներ կար, խոշնդոտներ կային, այսինքն մեզ տեղեկացրեցին, որ դուք պետք է, եթե շատ մի ամիս առաջ դիմեք եւ այլն, ինչ առաջ դիմեք։ Չէ, ոնց ժամկետ չասացին, բայց պրոցեդուրա կա։ Այսինքն եթե ուզում եք ձայնային սարքավորումներ օգտագործել այնտեղ, իսկ շատ մարդ լինելու դեպքում անպայման պետք է օգտագործվի, այլապես մեր խոսքը տեղ չի հասնի ելույթ ունեցողների, պետք է դիմել եւ անցնել այդ թույլտվություն ստանալու պրոցեդուրան։ Մենք ժամանակ չունենք, ընդամենը 1 օր է մնացել եւ մենք ասացինք, որ շատ լավ, մենք ձայնային որևիցե սարքավորում չենք օգտագործի, այսինքն եւ մենք կպած հարցնում ենք, թե քանի հոգի են գալու, այսինքն եթե 100-ից ավել ասենք, պետքա արգելափակեն, ասեն ֆերմիտ պետքա վերցնենք, գիտեք, այս երկրում մինչեւ 100 հոգի ցանկացած վայրում կարող եք ցույց անել, դա օրենքով ընդունված է։ Եմ մենք դա ցես հաշվարկել ենք։ Շատ ամեն դեպքում մենք չա ճուզեցանք։ Արմեն ջան, հարցն առնում էր, որ այսօր ոչ թե քանակային հարցներ, ավելի շատ որակային, որովհետև ես շատ նախևառաշնորհակալություն եմ ուզում հայտնել մեր բոլոր աջակիցներին, ովքեր եկել էին, շատ ուրախ ենք, երջանիկ ենք, որ իրանք եկան, մենք տեսանք այդ դեմքերը, ովքեր 1 տարի առաջ մեր այդ պայքարում էին, մեր կողքին էին, շատ ուրախացանք եւ այլն, եւ կարեւորը դա էր, որ ինչպես անցած տարի առաջի հավաքը 50 հոգի եղավ, այդ նույն մարտիկ 50 հոգով այսօր մենք հավաքվեցինք եւ այն բոլորը շատ էին, մի քիչ ավելի շատ էին, բայց ինչ որ է, կային ԶԼՄ-ների ներկայացուցիչներ, նկարահանվեցին, հարցազրույց վերցրեցին, դա չի կարեւորը, կարեւորը որ մենք մեր խոսքը հասցրեցինք, արդեն սոցցանցերում դա կա նկարահանված, ամենակարևորը որ մեր ուղերձը հասնի այսօրվա իշխանություններին, այնինչի մասին մենք այսօր կզրուցենք։ Այո, ի դեպ, քանի որ մասն եկողների մասին խոսեցիր Արմեն, ուզում եւս մեկ անգամ հիշատակել, անցած տարի ապրիլի 13-ին էր առաջին հանրահավաքը, երբ որ մենք կազմակերպեցինք, առաջին ամսի 9-ին էր, ապրիլի 9-ին, ապրիլի 9-ին մենք գնացինք, այնտեղ մեկ կար դրոշով արդեն ամերիկյան եւ հայկական, այդ նույն մարտը, այսօր եւս այդ մարտը, հիմա թողինձների իր անունը չեմ հիշում, այստեղ կա գրած, ուրեմն ժամուկես առաջ դրոշով եկել էր եւ սպասում էր այնտեղ, որպեսի բոլոր եկողները իմանան, որ հենց այդտեղ է լինելու հանրավակը։ Ես շնորհակալություն եմ ուզում այտել բոլորին,
բոլոր մասնակիցներին եւ անցնենք առաջ հիմա բովանդակային թե ինչի մասին է բովանդակային ուրեմն Արթուր ջան ես չէի ուզենա կապեի որ ասենք մենք առաջ ենք ընկել դրանից որովհետեւ իրադարձությունները այնպես ծավալվեցին ոնց որ մենք անցած հաղորդաշարում էլ ասցինք ուրբաթորը Ռոբերտ Քոչարյանի ազատումը որ թողումունք առաջացրեց ամբողջ հայության մեջ եւ դրանից հետո հետեւեցին Նիկոլ Փաշինյանի կտրուկ ելույթը հայտարարությունները որը ես անձամբ եւ շատ մարդիկ համարեցին ինչ որ ոչ լիարժեք ասենք միջև վերջ եւ կիսատ եւ որոշեցինք մեր այսօրվա հավաքով եւ մեր ուղերձով հայտնենք այն մտահոգությունը որ դա իրոք կիսատ է եւ դրա հետ մեկտեղ աջակցությունը մեր այսօրվա իշխանություններին եւ հեղափոխությանը որը դեռ չի ավարտվել դա շատ կարեւոր է մեր աջակցությունը որովհետեւ տարբեր որակումներ են տալիս շատ հաճախ իդեպ միտումնավոր կերպով մեր այսօրվա հանրավաքի երբ որ Facebook-ում ուղակի տեղեկություն տարածեցինք այնտեղ այսպես կոմենտների տեսքով հարցակումներ կային։ Գիտես ինչն էր հարցը։ Դաշնակներին էին կապում։ Ասում ենք, ահա դաշնակներին զուգահեռ եք անում իրանց աջակցության բան եւ այլն։ Ուրեմն ասեմ, մեր հավաքը որևիցե մեկ հետ կապ չունի, որ իսկ ասում ոչ մենք դաշնակների հետ կապ ունենք, ոչ Քոչարյանի, ոչ Սերժի, ոչ Լևոնի, առավել եւս։ Մենք ունենք կապ մեր ժողովրդի հետ։ Այո, մեր ժողովրդի հետ։ Եվ հեղափոխության։ Մենք աջակց շարունակում ենք աջակցել հեղափոխական կառավարության բոլոր գաղափարներին, որ առաջի օրվանից մենք սկսել ենք այստեղ շարժումը, գիտեք, հետո երբ որ արդեն հաղթանակը մոտ էր, այդ դափնիները կիսողները շատանում են, չէ՞, ամբողջ հրապարակը լցվեց։ Այսօր մնացել են այն մարդիկ, ովքեր առաջին օրը կային։ Գաղափարակիցները միշտ եղել են, միշտ եղել են պայքարի մեջ։ Հիմա գիտես ինչն է հարցը, Արթուր ջան, արդեն այսօր իրանց Հայաստանի ժամանակով դեռ մեր մոտ արդեն ժամի 10-ն է, այնտեղ արդեն առավոտյան 10-ն է։ Եվ մի քանի ժամ հետո մեկնարկելու է դաշնակցության ցույցը ազատության որը միացել է ՀՀԿ-ն, այո, որը շատ զարհուրելի է։ Որոք միշտ միասին են եղել վերջին գոնե 20 տարում։ Գոնե հիմա Հայաստանյան ես դաշնակցություն եմ շեշտում։ Ես չգիտեմ ինչքանով համաձայն է այստեղի դաշնակցությունը, որտեղ գիտենք տարաձայնություններ ունեն, անգամ այն պարագայում, որ նոր ղեկավար անտրվել Սաղաթելյանը դաշնակցության բյուրոյի, բայց չեմ կարծում նրանք գրքին լիակատար համերաշխություն ունեն եւ այս պարագայում դե մենք տեսանք հեղափոխությունից հետո մի քանի օր հետո դաշնակցությունը եւ այստեղ այնտեղ ցույց տվեց իբր հեղափոխության կողքնա եւ շատ արագ մի քանի ամիս հետո ցույց տվեց որ նրանք գրքին քննադատողներ են եւ այլն եւ ընտրությունները ցույց տվեցին որ դաշնակցությունը խորհրդարանական ընտրություններին 1%-ից ավել կարծեմ ցանկ շատ լավ, մինչև դաշնակցության այդ հանրավակին անդրադառնա։ Չէ, մինչև միտքս ավարտեմ Արթուր ջան, կներես։ Եվ այսօր դաշնակցությունը իր լիակատար աջակցությունը ցուցաբերում Քոչարյանին, մի մարդու, մարդել կներեք այդ արտահայտության համար, մարդ չեմ համարում, մի ոչրագործի հանցագործի եւ այն հայտարարության ֆոնին, որ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է դատական համակարգը առաջացնելու ամբողջ դատական համակարգը ըմբոստացել է այսօր ինչ որ հաղորդումներ են գրում որ դա մարդավարիչի ժողովրդական լեզվով ասած մարդավարի ինչ որ օրենքների չի բխում իրանց արածը որովհետև իրանք զգացին որ եկելա իրոք վիրահատման գործողություններ եւ իրանք վտանգ զգացին։ Այդ դրա շուրջ խոսանք։ Այո, խոսենք։ Ուրեմն իմ կարծիքն ասեմ, Արմեն ջան, թե մենք նախկինում առիթ ունեցել ենք ասելու, համամիտ եմ, որ բոլոր ոչրագործները, քո ասած, բոլոր հանցագործները, բոլոր օրինախախտները պետք է կրեն իրենց պատիժը։ Եվ անհապաղ պետք է կրեն իրենց պատիժը։ Բայց ենթադրենք դատարանը չեր փոխում Քոչարյանի լիազորությունը։ Ուրեմն ամեն ինչ նորմալ էր Հայաստանում։ Նորմալ չէ, որտեղ Սերժիկ Սարգսյան եւ Լեոն Պետրոսյան դեռ այդ գործընթացից բաժական դուրս են գալիս։ Ուրեմն չպիտի սպասենք, որ ինչ-որ մի հատ սխալ որ Նիկոլ Փաշինյանը, բոլորս գիտենք, որ այդ համակարգը ուրեմն կոռումպացված է, նախկին ռեժիմներին ծառայած, բոլոր հանցագործությունները կոծկած, այդպիսի մի համակարգ է գործում, այսինքն համակարգը պետք է փոխել եւ ուզում եմ վերադառնանք մեր հայտարարությանը, որտեղ անմիջական կապ ունի մեր մտահոգությունը։ Ճիշտ է հայտարարությունը կարծես մեր առաջարկում, այո, սիրելի հեռուստատեսողներ, ովքեր որ տեղյակ չեն, այսօր մենք ընթերցեցինք մի հայտարարություն,
Ուզում եմ կարճ այդպես ընթերցել կետեր կան, որոնց մասին։ Ինչու կարճ, ամբողջովին կարող ես ընթերցել, եթե կարիք լինի կարող ենք ընդհատել եւ բացել։ Այսօրվա մեր հանրությունը մասնակից լինի մեր այսօրվա ցույցին։ Նախաբանը, ուրեմն հայտարարություն այսօրվա հանրավաքը ընդունեց, նախաբանի մեջ մենք ասում ենք, որ մենք Հայաստանում 1 տարի առաջ սկսած Թավշյա հեղափոխության առաջին իսկ օրվանից Լոս Անջելեսի հայկական համայնքում աջակցության խմբի ստեղծողներս, ասեմ որ Արմեն Բարսեղյանի կոչով ստեղծվեց այդպիսի խումբ, 4 օկանոց խումբ սկզբում, հետո միացան 5-րդ, 6-րդ, 7-րդ, 1+1+1+1, հետո երբ որ Սերսարքյանը հրաժարական տվեց, այդ ամբողջ ուրեմն Գլենդելի քաղաքապետան դիմացի ամբողջ փողոցը փակվեց երկու անգամ, այդպիսի դեպք երբևէ չէր եղել։ Ամեն դեպքում ուզում եմ ասեմ, որ մենք այդ առաջին ծիծեռնակներն ենք Արմեն Բարսեղյանի կոչով դուրս եկած, այդ նույն մարտիկ այսօր հավաքվել էին այնտեղ, եւ այդ խումբը, որը Լոս Անջելեսի հայկական համայնքում աջակցության խմբի ստեղծողներից եւ աջակիցներից, ի պաշտպանություն Հայաստանի հայ ժողովրդի եւ հեղափոխության առաջնորդի համայնքում հանրահավաքներ, երթեր ու հրապարակային այլ միջոցառումների կազմակերպիչներես ու մասնակիցներես։ Սա շատ կարևոր է շեշտել։ Հավատարիմ մնալով Թավշյա հեղափոխության հրճակած գաղափարներին, մենք միջև հիմա մնում ենք այդ գնահատելով Նիկոլ Փաշինյանի առանձին ջանքեր երկրում իրավիճակի եւ մտնորդի փոփոխության ուղղությամբ, հեղափոխությունից 1 տարի անց արձանագրում ենք. Հայաստանում շարունակում է գործել նախկին քաղաքական ու պետական կոռումպացված համակարգը, եւ դրա վառ ապացույցն է այդ դատարանների որոշումը եւ ընդհանրապես ոչ միայն ոլորտը, բոլոր ոլորտները ԿԳԲ-ի գործ հարուցելը Դավիթ Սանասարյանի վրա, այսպես չակերտավ։ Պեկի գործողությունները, պեկի գործ, բոլոր ոլորտներում կարողացման, ոստիկանության համ բոլոր համակարգերում կարող ենք այդպիսի օրինակներ մատնանշել, որ համակարգը դեռ չի փոխվել։ Դա մի կետ, հայ ժողովրդին թալանած եւ կեղեքած անձինք շարունակում են մնալ անպատիժ, նրանց մի մեծ հատված շարունակում են նույնիսկ պաշտոնավարել, բազմաթիվ պաշտոնյաներ շարունակում են։ Գագիկ Հարությունյան, Գագիկ Հարությունյան, Մուկոչյան, Հրայր Թովմասյան եւ այդ Սյունիքի վարչապետի առնը միշտ մոռանում են։ Մոնան Պողոսյան, Գագիկ Խաչատրյան, չգիտեմ, այդպես անունները 100-ակ կարելի է այդպես թվարկել, որոնք անցան տարիներ անցանք առաջ։ Այդ մարդկանց մեծ մասը շարունակում են նույնիսկ պաշտոնավարել։ Հաջորդը մտահոգություն, արհեստականորեն մեր կարծիքով դրսից հրահրված սցենարով շարունակվում է սեպ խրվել հայ ժողովրդի տարբեր հատվածների միջև, հասարակությանը բաժանելով սևերի եւ սպիտակների, հայաստանցիների եւ արցախցիների, զոմբիների եւ ադեկվատների եւ այլն, այդպես տարբեր բաժանումներ կա։ Եվ ի վերջո գալով մեզ, իսկ հայկական սփյուռքը կարճատև զարթոնքից հետո ընդամենը մի քանի ամիս տևեց, դա կամ մի ամիս անցած տարի, կարճատև զարթոնքից հետո նորից մնում է պարակտված եւ բսկտված, սա շատ կարեւոր է։ Հայկական սփյուռքը շարունակում է մնալ այն նույն վիճակում, որում էինք մինչեւ հեղափոխությունը։ Մի պահ այսպես լույս առկայծեց, ուզեցանք միավորել, 100 կողմից այսպես բսկտեցին եւ հիմա նորից նույն վերադարձանք նույն կոտրաստ աշտակին։ Եվ այս իրավիճակում մեր գնահատմամբ այս ամենը ձեռնտու է հայ ազգի թշնամիներին եւ հետապնդում է մեկ նպատակ՝ հասարակությունը պարակտել, թշնամացնել եւ հանել միմյանց դեմ, երկիրը վերածել քաոսի եւ իրագործել Արցախի հարցի, այսպես չակերտավոր լուծման հակահայ դավադիր ծրագիրը։ Լավրովի պլան են կոչում, չգիտեմ, Մադրիդի սկզբում եւ այլն։ Կարևոր չէ ինչ են կոչում, բայց դա դավադիր ծրագիր է, որը պարտադրվում է կամակատար ղեկավարների միջոցով։ Դրա մասին ի դեպ Նիկոլ Փաշինյանն էլ ասաց, որ այդպիսի վտանգ կա, որ նա համարում է պետական դավաճանություն։ Իսկ երկրի վարչապետի կողմից այդպիսի մտահոգություն հնչեցնելը, դա այսպես ասենք ահազանգ է, որին պետք է հաջորդեին իմ կարծիքով ԱՀԾ-ի կողմից ձերբակալություններ եւ այլն, որ ինչը արդեն 4-րդ օրն է անցել, չի եղել։ Եվ ելնելով վերանշվածից, դիմում ենք Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանին եւ Հայաստանի ներկայ իշխանություններին, եւ որպես իրենց առաջին իսկ օրվանից աջակցած եւ դարձյալ աջակցող կողմ, պահանջում դրսեւորել քաղաքական կամք եւ կատարել հետեւյալ անհրաժեշտ քայլերը։ Առաջինը՝ քաղաքական գնահատական տալ Հայաստանի նորանկախ պատմության շուրջ 30 տարիների քաղաքական իշխանությունների գործունեությունը, ասել է թե քաղաքական գնահատական Հայաստանի բոլոր 3 նախագահների գործունեությունը, բոլոր։ Ինչու ենք դա շեշտում։
Հիմա տեսեք Քոչարյանի կողմնակիցներն ասում են քաղաքական բանտարկյալ, չգիտեմ, այսպես հալացյալ։ Եթե օրինակ Լևոնին պես բռնեին, նա էլ կար իրավունք, միգուցե իրավունք ուներ ասել, ինչի մենակ ես, չէ՞, ես քաղաքական հալացյալ եմ։ Սերժ Սարգսյան եթե բռնեին, նույնը կարող է ասել, որպեսզի սելեկտիվ մոտեցում չլինի, այո, պետք է քաղաքական գնահատական դալ բոլոր երեք իշխանությունից։ Մենք գիտենք բոլոր երեքի օրոք էլ կեղծվել են ընտրություններ, եղել են սպանություններ, թալան եւ այլ հանձնել է ազատ խոսք, մամուլ եւ միշտ։ Այսինքն Հայաստանի թշնամական գործողություն։ Կեղծվել է սամարադրություն, յուրաքանչյուրը մեկ անգամ կեղծել է սամարադրություն, ի դեպ։ Դա շատ կարեւոր է։ Երկրի մայր օրենքը։ Դրա համար պետք է բոլոր երեքին գնահատական տրվի։ Երկրորդ կետով մենք առաջարկում ենք եւ պահանջում անցկացնել լյուստրացիա, գաղտնազերծում, քողազերկում, հիմա վետինգ բառն են օգտագործում, գրեթե նույն բանն է, որ այստեղ ընդունված է ասել, դա դատավորների ավելի շատ է, background check, չէ, բոլորին ավերաբերել, լյուստրացիա անցկացնել եւ բացահայտել բոլոր այն գործակալներին, որոնք Հայաստանում տարիներ շարունակ աշխատել են այդ պետությունների համար, մեծամասամբ աշխատել են սովետական միության ժառանգորդ Ռուսաստանի համար եւ շարունակում են աշխատել։ Կամ միջի Ադրբեջանի համար են աշխատում, կամ Ադրբեջանի համար են աշխատում, ինչու ոչ։ Եվ Թուրքիայի պետական պաշտոններ զբաղեցնող բոլոր գործակալներին անհապաղ ազատել իրենց զբաղեցրած պաշտոններից։ Անպայման, դա շատ կարևոր հանգամանք է, որովհետև դու չես կարող մարդուն պաշտոնի դնել, որը աշխատում է այլ երկրի համար։ Իսկ այդպիսիք կան, հավատացեք։ Երրորդ կետով պահանջում ենք անհապաղ հրաժարվել Սերժ Սարգսյանի հակով կարված եւ կեղծիքներով անցկացված սահմանադրությունից եւ ձեռնամուխ լինել նոր ժողովրդավարական սահմանադրության ստեղծմանը, որը կերաշխավորի իրական ժողովրդավարությունը եւ ժողովրդի իրական իշխանությունը։ Սահմանադրական բարեփոխումների մասին մենք բազմաթիվ եթերներ ենք ունեցել եւ հիմնավորել ենք։ Տեսեք, հիմա Նիկոլ Փաշինյանը որոշեց, որ դատական համակարգը վատ է աշխատում, ժողովուրդ դուրս եկանք, բայց այդ սխալը, ենթադրենք Նիկոլ Փաշինյանը վերանանք հանձրից, վաղը ասենք Պողոս Պողոսյանն է Հայաստանի վարչապետը, ու ինքը գտնում է, որ այս դատավորները շատ լավ էլ աշխատում են, ուրեմն ամեն ինչ նորմալ է, չէ։ Այսինքն պետք է համակարգը փոխել այնպեսին, որ դատավորը ոչ թե զերախսա զանգի սպասի, այ աշխատի օրենքի համապատասխան, օրենքի տարին համապատասխան, ոչ թե վախենա իր նշանակողից, զգուշանա նրանից, թե ով ինչ է ուզում, փորձի կռահել, թե ով ինչ պատվեր է ուզում, այլ պետք է լինի ուղակի, օրինակ ենք ասում, ուղակի ընտրությամբ, որ ինքը կախում ունենա այն ժողովրդից, ինչպես այստեղ Միացյալ Նահանգներում դատավորները ընտրվում են ժողովրդի կողմից եւ նա հաշվետու է ժողովրդին, ինքը թքած ունի պաշտոնյաների վրա, այլ նույնիսկ պրեզիդենտի դեմ, նախագահի դեմ, այստեղ Միացյալ Նահանգներում դատավորները, առաջին հայցյանի դատավորը կարող է գործ հարուցել եւ նա իրավացի է եւ նա ունի օրենքի եւ իրավորոշումը ամբողջ հասարակության ամբողջ աջակցությունը։ Սա սահմանադրական բարեփոխության բարեփոխումներով, դա դատական ոլորտի մասն ենք ասում, բայց բոլոր ոլորտներում կարգ ու կանոն հաստատելու միակ ճանապարհը դա սահմանադրական բարեփոխումներն են, դրա ասենք առաջ։ Եվ հաջորդ կետը՝ սկսել իրավական գործընթաց Արցախը ներառելու Հայաստանի Հանրապետության վարչատարածքային սահմաններում, այդպիսով կանխելով մեր հայրենիքի այդ հատվածը զավթելու դավադիր ծրագրերը։ Գիտենք ովքեր են ուզում զավթել, ոմանք ասում են ռուս-թուրքական դավադիր ծրագիր, ոմանք ասում են թուրքական, ոմանք ասում են չգիտեմ ինչ, կարևոր չի, բայց կա այդպիսի ծրագիր, ոմանք միգուցե ամերիկան էլ է ուզում, միգուցե միացրու եւ դրա մասին ես խոսացել եմ, շատերն են ուզում միգուցե, եւ հիմա այս իրավիճակը, երբ որ Ղարաբաղցի հայաստանցի, դա նպաստում է այդ բաժանարար քաոսային իրավիճակ ստեղծել, եւ կարող է կա բաժանի որ տիրես, բաժանի որ տիրես, Նիկոլ Փաշինյան այդ մասին ասած, դրա համար կարծում ենք ամենակարևոր քայլը, որը կարող է կանխել այդ դավադիր ծրագիրը, դա ճանաչել Արցախը որպես Հայաստանի անբաժանելի մաս, միավորում կամ վերամիավորում։ Եվ հինգերորդ կետը, վերջին կետը, որ ունի ենթակետեր, հիմա թվարկեմ, ստեղծել անհրաժեշտ պայմաններ Սփյուռքի պրոֆեսիոնալ կադրին Հայաստանի պետական կառավարմանը մասնակցելու գործում։ Այս նպատակով մենք առաջարկում ենք մի քանի քայլեր, որոնցից առաջինը՝ Հայաստանի Հանրապետության քաղաքացի հանդիսացող, բայց արտերկրում բնակվող մեր հայրենակիցներուն տալու, ընտրելու եւ ընտրվելու իրավունք։
դրա մասին էլ մենք շատ ենք խոսում։ Բարի շեշտը դնենք, տես ասում ենք ընտրելու եւ ընտրվելու, այսինքն կարող ամես թույլ տան ընտրել, բայց թույլ չտան ընտրվելու, այսինքն թույլ չեն տալիս նույնիսկ ընտրել։ Չէ, հիմա ինչու՞ն է հարցը, տես այսօրվա իշխանությունը հայտարարում է, որ կադրային սով կա, ինչ-որ կադրային պակաս կա, եւ մենք միշտ շեշտում ենք, որ այդ կադրերը սփյուռքում են, եւ իրանք էլ տեղը գիտեն, մենք էլ տեղը գիտենք, եւ իրանք էլ պատրաստ են արձագանքել այդ կոչին, բայց այսօրվա այդ փուչ սահմանադրությունով քուլ չի տալիս արգելվում, որ այդ մասին գան մասնակցելու, օրինակ ազգային ժողովի պատգամավոր ընտրելու կամ ընտրվելու իրավունքը, դա շատ կարեւոր հանգամանք է։ Դրա համար ուզում եմ ես դրա համար եմ շեշտը դնում, որ միջև հիմա ասում ենք միայն ընտրական պրոցեսին բանալու, բայց հիմա երկրորդ A պունկտով մենք ասում ենք եւ ընտրվելու իրավունքը վերականգնելու, սա հաստատ լինի։ Այո, նաեւ հաջորդ կետով մենք ուրեմն սահմանում ենք հետեւյալը. չեղարկել Հայաստանում գործող բոլոր այն օրենքներն ու արգելքները, որոնք խոչընդոտում են սփյուռքի պրոֆեսիոնալ կադրերին իրենց կարողությունները ծառայեցնել պետական կառավարման ինչպես օրենսդիր, այնպես էլ գործադիր եւ դատական համակարգ։ Հիմա տեսեք, ասում ենք դատական համակարգը կոռումպացված է, չէ՞, ու մենք սփյուռքում նույն այստեղ տեսնում ենք փայլուն կադրեր կան, ես չեմ ասում բոլորը վազելով կգնան Հայաստան աշխատելու, որտեղ իրենց աշխատավարձը այստեղ ավելի բարձր է, բայց շատ-շատերը կուզենան գնալ, բայց չեն կարող աշխատանքի ընդունել, որտեղ այնտեղ սահմանափակումներ կա, օրինակ պետք է 4 տարի, վերջին 4 տարի, օրինակ եմ ասում, պետք է լինես Հայաստանի Հանրապետության քաղաքացի կամ մշտական բնակություն ունենաս Հայաստանի Հանրապետության տարածքում։ Թույլ կտաս մի հատ ես ավելի մանրանամ այդ հարցում։ Այս 4 տարվա շեմը, որ դրված է, շատ օրինակ եմ վերում։ Հա, օրինակ ես վերում, բայց ես ավելի կոնկրետ եմ ուզում մոտենամ։ Այս 4 տարվա շեմը, որ սահմանվել է, դա շատ հակապետական շեմա դրված, այն առումով կարելի ասենք սահմանափակել, որ սփյուռքի ներկայացուցիչը, որը վերջի 4 տարին չի ապրել, չի կարող նախագահ լինել կամ վարչապետ լինել կամ նախարար լինել, բայց գոնե փոխնախարար կամ փոխնախարարի տեղակալ կամ ասենք ինչ-որ ՀԿ-ի ղեկավար եւ այլ, նա կամ մարսպետ անգամ կամ դատավոր սփյուռքի ներկայացուցիչը, որը գիտելիք է ստացել, տեսեք Հայաստանում ում են գնահատումը, որ ասենք Harvard-ն ավարտել կամ Berkeley-ն ավարտել այստեղ կամ Գերմանիայում ինչ-որ արտասահմանի կրթություն ունի կամ Անգլիայում, նրան ասում են բարձր կրթություն ունի, բայց սփյուռքի ներկայացուցիչները բոլորը այստեղ այդ նույն ինստիտուտներն ավարտել, եւ ինչու իրաց թույլ չտալ այդ գիտելիքներով, այդ կրթությունով իրանք կան Հայաստանին ծառայել լինի։ Եթե ինչպես ասում ես, այստեղ աշխատավարձը բարձր է, բայց մարդը պատրաստ է 100,000 աշխատավարձը տարեկան փոխարինի, ասենք Հայաստանի 20,000 աշխատավարձով եւ գա ծառայի Հայաստանին, ինչ է կարկել գնում այդ 4 տարվա շեմը։ Բայց օրինակ մեր գործը, այսինքն շեմը վերացրեք սահմանափակումը, որ վարչապետ չի կարող լինի, նախագահ չի լինի, ինչ որ շեմ դրեք։ Իդեպ դրա լուծումն էլ կա։ Այս մեր գործընկեր, մեր համախոհ Գառնիկովանյանը այսօր առաջարկում էր եւս մեկ կետ մտցնել այս շարքում, բայց դա մեխանիզմներին վերաբերող է, մենք կքննարկենք։ Օրինակ այդ հարցն է լուծվող, մարդը ուզում է աշխատի, բայց իրոք աշխատավարձը ցածր է, մենք կարող ենք ստեղծել ֆոնդ, ուրեմն աջակցող ֆոնդ, հենց սփյուռքի ֆինանսավորում։ Այն ինչ որ Հայաստանը կտա, կտա մնացածը սփյուռքը իրան լրացիչ իրենք, որ այս մասնագետը գնա եւ օգտակար լինի Հայաստան։ Ծառայի Հայաստան։ Ծառայի Հայաստանի հանրապետության եւ բավարարացեք շատ-շատերը կգնան ծառայի։ Այսինքն գաղափարները, մտքերը շատ են կիրառել նա։ Լուծումները կան։ Ինչու են այս արկղները ստեղծել Լևոն Տեր-Պետրոսյանը, որ ասում էր նարինջուտող սփյուռք, փողը տվեք մի խոսացեք Սերժ Սարգսյանը, Քոչարյանը, բոլորն էլ, Քոչարյանը ընդհանրապես զրկեց ընտրելու իրավունքից մի ժամանակ կար, օրինակ մինչև Քոչարյանը։ Ես դրա վառ ապացույցն եմ, որ 96%-ը Դեմիրճյանի ձայնը տվեց, Քոչարյանը տվեց։ Ռուսական թելադրանքով ստեղծված օրենքներ են, որպեսզի սփյուռքը որևիցե ուրեմն մասնակցություն չունենա Հայաստանի կառավարմանը, որովհետև իրանք զգում էին, որ սփյուռքն ամենահզոր է այս հարցում։ Այո, իրանք չզոհացրեցին։ Այո, չզոհացրել են սփյուռքին եւ հիմա Հայաստանի իշխանությունները անցել են արդեն 30 տարի շարունակ արդարացնելու, թե ինչի չի կարելի սփյուռքին վստահել։ Եվ գիտեք ինչ են ասում, ասում են բավոր այսպես ագենտուրա լինի եւ այլն։ Չէ, հիմա եթե ուզում են Հայաստանի նկատմամբ այսպես շպիոնաժ իրականացնել, այստեղ են իրականացնել Հայաստանում։ Ավելի իրական պատճառը ես ասեմ, հիմնական պատճառաբանությունը բերում է, որ ամենամեծ սփյուռքահայությունը Մոսկվայում է, Ռուսաստանում է գտնվում, մոտ 3 միլիոնից ավել,
որը կազմած փյուրքի ասենք 30%-ը, եւ քանի որ նրանք հակված են ռուսական մենտալիտետին կամ ասենք ստրկական այդ մտքին, այդ մտավախությունը կա, որ այնտեղի օլիգարխիան, հանձինը Սարա Աբրամյանը եւ իրապես ասենք Տաշիրի Սամվել Կարեն Կարապետյան, նրանք կապահով են այդ 3 միլիոն ձայնը միշտ այն ուժերին, որոնք հակա իշխանական են։ Ուրեմն մինչեւ հիմա եղած իմ տպավորությամբ Ռուսաստանում բնակվող հայաստանցիները, հայերը շատ ավելի հակառուս հայակենտրոն են, քան նույնիսկ Ամերիկայում բնակվող հայերը, որոնց մեջ կան այսպես Ամերիկայի վելֆեր ստանալով Պուտինի ցավը տանեմ։ Այդ վախը պետք է հանեն իրազ մեջ։ Դա արհեստական խնդիր է, այնց ռուսների կողմից մղված, տեսեք, եթե դուք տենց բան անեք, եթե տենց լներ, հենց ռուսները կպարտադրեին, որպեսզի Հայաստանում օրենքը փոխվեր եւ սփյուրքը բանը այս ընտրելու եւ ընտրվելու իրավունքն է։ Չէ, դա արհեստական է, պետք է հանվի եւ մենք ասեմ ձեզ, առաջ ընկնելով ստեղծեցինք այսօր նաեւ շարժում, շարժում կոչվում է սփյուրքի իրավունքը։ Ստեղծվեց նախաձեռնող խումբ, որին միացան մոտ 6 տասնյակ 57 հոգի, եթե ընդամենը 15 րոպեվա ընթացքում, 15 րոպեվա ընթացքում եւ այդ ստորագրավը կշարունակվելու սիրելի սփյուրքահայեր, եթե դուք դիտում եք տարբեր համայնքների, մենք տեղադրելու ենք օնլայն ռեժիմով, դուք կարող եք բոլորդ միանալ, դրա մասն էլ խոսենք, բայց վերջին կետն եմ ուզում կարդալ սփյուրքի հետ կապված։ Գիտեք, հիմա սփյուրքի հանձնակատարի խնդիրն է դրված, ուր որը պետք է նշանակեն նրան, տարբեր առուններ շնչում է առընթեր։ Այդ առուններից մեկի մասին, որը այստեղից է, մենք ասել ենք մեր կարծիքը, որ նա չի կարող լինել, նա չի կարող ներկայացնել համայնքը, որը դա բերելու է հենց այս համայնքի պառակտմանը եւ նաեւ մյուսների։ Եվ այդ առումով մենք առաջարկում ենք Նիկոլ Փաշինյանին, մինչև Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատար նշանակելը, խորհրդակցություններ անցկացնել Սփյուռքի տարբեր համայնքների եւ այդ համայնքների տարբեր հատվածների հետ, եւ նշանակել մի անձնավորություն, որը կլինի Հայաստան-Սփյուռք փոխհամաձայնության արդյունք։ Շատ կարեւոր է սա։ Գոնե այս մի հարցը դժվար հարց է, բայց կարեւոր հարց է։ Գոնե այս մի հարցում կառավարությունը պետք է լսի Սփյուռքի ձայնը։ Այլապես կամայական ինչ որ մեկին, որը որ ասենք հեղափոխության դափները դափների բաժանման ժամանակ առաջ ընկավ կապերը օգտագործելով, նշանակելով դուք հարց չեք լուծում, ընդհակառակը դուք Սփյուռքում ավելի մեծ բարդություններ եք ստեղծելու եւ պարակտելու եք համայնքը։ Այսքանն էր մեր պահանջները եւ վերջում մեկ նախադասություն վերահիշյալ խնդիրների լուծման ուղղությամբ մենք լիարժեք աջակցություն ենք հայտնում վարչապետ Նիկոլ Փաշինյանին եւ հեղափոխական կառավարությանը, այդ ճանապարհին պատրաստակամ ենք մեր ողջ ռեսուրսները ներդնել ազատ, անկախ, միասնական եւ ժողովրդավար Հայաստանը կերտելու գործում։ Այս հայտարարությունը մենք վաղը կփոխանցենք Լոս Անջելեսում Հայաստանի հյուպատոսությանը եւ հուսով ԶԼՄ-ներին եւ ԶԼՄ-ներին այսօր կտարածվի։ Արդեն ԶԼՄ-ները եկել են, նկարահանել են, տարածվում է եւ այլն։ Մենք ունենք բազմաթիվ զանգեր արդեն։ Երևի հենց անդրադառնանք մարդիկ, քանի չեն մոռացել, թող իրենց իրանց կարծիքը լսեն։ Թող իրենց հարցերը հնչեն։ Համեցեք, լսում ենք ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչ լավ ու դուք կա՞ սպեցիալ դինեք մեր հայ ազգի մեջ, որը դուք եք գրել։ Խնդրում եմ Նիկոլի Մեշկին կանգնեք։ Կանգնացեք, կանգնացեք։ Որ մեր հայությունը իմանա, տեսնեն, որ բոլոր սփյուռքահայ կանգնածը Նիկոլի Մեշկին։ Եվ շնորհակալություն։ Դա շատ կարևոր է, որովհետև մինչև հաջորդ զանգին անցնելը, ես կարծում եմ անցած հաղորդաշարի կամ մի քանի հաղորդաշարի ժամանակ, երբ որ մենք քննադատում ենք, ես ունեմ ժողովրդի մոտ այնպիսի տպավորություն չստացվի, որ մենք ուրիշի ջրաղացին ջուր ենք լցնում։ Ես միշտ հայտարարել եմ եւ Արտուր Սահակյանը, որ մենք կողմնակից ենք առողջ քննադատության կողմնակից, եւ այդ քննադատությունն է, որը ուղղություն է տալիս այսօրվա իշխանություններին ճիշտ գործողություն, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, իշխանությունը պատկանում է ժողովրդին, եւ նա պարտավոր է ժողովրդին լսել, իսկ ով է իրականությունը հայտնում, ժողովուրդը, ով է իր մաշկի վրա զգում փոփոխությունը կամ վատթարացումը, ժողովուրդը, եւ ժողովուրդը պարտավոր է դա ասել, եւ իշխանությունը պարտավոր է ականջալուր լինելու։ Այդպես մեր ասածը նույնիսկ քննադատություն չի, դա ընդհանրապես խնդիրների մասին արձագանք։ Բարձրաձայնել դուք պետք է սիրելի հեռուստատեսի տողներ, տարանջատեք, ուրեմն չարախոսությունը, որը արվում է ՀՀԿ-ի, ԲՀԿ-ի ադեկվատների կողմից եւ այլն։ Մենք դրան կանրադառնանք, ասենք զանգել։ Այսպեսի, այսպես ռևանշիստական ուժերի կողմից, մենք ռևանշիստ չենք, մենք իշխանության չենք եղել, չենք ուզում վերադառնանք։ Մենք ընդհանրապես փորձում ենք օգնել, գիտեք, երբ որ հարցը զբարձացնում,
դրանով դու օգնում ես նաև վարչապետին եւ իր թիմին, որպեսզի իրենք ճիշտ որոշումներ կայացնեն։ Իրենք կարող են չիմանալ, թե ինչ խնդիր կա այստեղ։ Օրինակ, նույն գլենդելում ինչ խնդիր կա։ Մենք դրա մասին ասում ենք։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը այսօր իր բոլոր տեղեկությունները ստանում է զեկուցողներից։ Ովքեր են զեկուցողները։ Ովքեր են զեկուցողները, վերցնենք դրանից։ Մի բան կարող են ճիշտ զեկուցել, մի բան սխալ, եւ նա պարտավոր չի, որ ամբողջ աշխարհի սփյուռքահայության բաները ճշգրիտ իմանա։ Եթե ցավոք սրտի, արի ասենք այդ մասին, Արմեն, ցավոք սրտի, շրջապատում կան մարդիկ, որոնք համոզված են, որ 100% սխալ զեկուցումներ են ներկայացնում։ Դա ցավով եմ ասում, բայց այդպես է։ Իսկ մեկ մարդը չի կարող ամեն ինչի մասին լիարժեք տեղեկություն ունենալ։ Լսում ենք հաջորդ զանգողին, համեցեք։ Բարևձեզ։ Բարևձեզ։ Ես Արմենի հետ եմ ուզում խոսամ եւ պարոն Արտուրի հետ։ Լսում ենք ձեզ։ Մենք ձեզ լսում ենք եւ մեր հեռուստադիտողներն են ձեզ լսում։ Խնդրեմ, ձեր հարցը կամ առաջարկը։ Հա, ես ուզում եմ ասեմ, որ շատ ճիշտ որձ են անում իրենք, երկուսն էլ շատ ճիշտ են անում։ Ամենավտանգավորը այդպես, այդ սեպ խրելն է ժողովրդի մեջ։ Եթե շատ է դարսավորում են դաշնակները, շատ է դարսավորում են դրանք։ Այդ սեպ խրելու համար ուրբաթորը Արտուրը երկու հոգի է հրավիրել հարկած զրույցի։ Իսկ տաղ կողմը նստած Սիրակ Ձերնաշապիկով այդ տեղան կայնեց մի խոսք ասեց, ասաց, Պարսիվով լեննագանցները երկրաշարժի ժամանակ լրիվ թալանեցին։ Ինքը Եվրեցիա, Եվրեցիա այո։ Այո։ Արտուր ջան, եթե ես պատասխանեմ, եթե կարելի։ Հարու ջան, ես ճանաչեցի դու ես։ Ես ասեմ, այդ երկրաշարժի լեննագանցները բոլորը կորցրել էին։ Ճիշտ է։ Հարազատներին, իր քաղաքացիներին, իր ընկերներին, իր բոլորի կորցը, բոլորը մերել ունեին, մերել էին իրենց պնդրում, մերել էին պնդրում, ոչ թե փող կամ բան, իսկ այդ փոխպնդրողները նախեգան Թիֆլիսից, Մոսկվայից, Ռուսաստանից և Երևանից ամեն տեղից, եկան… Հարու ջան, թույլ տուր պատասխանենք ես… Հենց դրանք են, որ եկան փող տալելու և թիփ չբռնեցին, բանը լեննագանից դուրս գալուց բռնեցին Քանի հոգիներ, թերոս թերևանքի ճամնինիչ։ Շատ լավ, շատ լավ, շնորհակալ եմ ձեզ համար։ Երեք այդ մասն եք խոսում, ի դեպ խոսքը Տիգրան Մախոլյանի մասին է, բայց ասում եմ, որ իր խոսքը ճիշտ է, ինքը միգուցե լավ չձևակերպեց, բայց նա այն նկատի չուներ, ինչ որ հասկացվել է, ու կարծում եմ արդարացիորեն մարդիկ այդպես հասկացել, երեք ես Արմենը, Տիգրան Մախոլյանը այդպես միտեղ նստած խոսում ենք եւ այդ հենց այդ թեմայի մասն ենք խոսում։ Տիգրանը բարձրացած է, հարց ասեց ժողովրդի ճիշտ չի ասել։ Որտե՞ղ կոմենտներ էլա եղել։ Չէ, ես համոզված եմ իր խոսքը հետեւյալի մասն էր, որ ոչ թե գյումրեցիները թալանեցին, այլ թասիբով գյումրեցիների արկայությամբ թալանեցին, դրա մասն էր։ Ինքը միգուցե լավ չարտահայտեց, բայց ես կարող եմ ավելի այսպես լայնածավալ բանով ասել, որ նույն Արցախում, որ ասենք այդ արցախյան շարժումը կար եւ այլն, ամբողջ ազգը պայքարում էր, արցախցիների մեջ էլ կային թուրք Ղարաբաղցիներ, հայկական ազգանունով, որ փախել էին Մոսկվաները, փրկել էին իրենց երեխային եւ ազատագրական այդ պատերազմի չէին մասը։ Ամեն գյուղում ասում են շուն կա, գյուղ չկա, որ շուն չլինի։ Խոսքը այդ շների մասին է եղել։ Գյումրեցիները միշտ թասիբով են եղել։ Չէ, խոսքը եղել է անհատների մասին։ Հարգելի Հարու ջան, այդ ուրիշ ձևի մի հասկացի Տիգրան Մախոլյանի ասածը, դա եղել է ինչ-որ մի հատվածի մասին, որը ամենտեղ միշտ էլ եղել է, յուրաքանչյուր երկրաշարժի արհավիրքի ժամանակ, դա կոչվում է մարադյոր, այդ մարադյորները ամբողջ աշխարհով կան, բոլոր ազգերի մեջ։ Չէ, նա ընդհանրապես ուզում էր ասել, որ թասիբով գյումրեցիների արկայության պայմաններում, նույնիսկ այդ պայմաններում թալանել են։ Համասներ, հաջորդ ռոքսազանգը, համեցեք։ Այո, բարի երեկո ձեզ։ Բարի երեկո ձեզ։ Արտմուս պարոն Արտուրին երազում ու իմանամ իրենց կարծիքը, մի քանի օր առաջ Հրանտ Մարգարյանի հանդեպ արված այդ կարելի նույն կանցագործություն համարել։ Ուզում իմանամ իրենց կարծիքն ինչ է, եթե նույն բանը կատարվի Ամերիկայի Միացյալ Նահանգներում, երկու մանկահասակ երեխաների երեխայի արժեվական անարգելական բանանային այդ
փոքր երեխաների արժե ինչ կան այն ամերիկայի միացյալ նահանգներում, իսկ ուղղակի իմանա ձեր կարծիքը դրա մասին։ Շնորհակալություն, կներես Արթուր ջան, մեր հերոստատիտողը սխալ դիմեց այդ հարցով քեզ, որ ինձ այդ հարցով ինձ պետք է դիմեր, որովհետև այդ հարցին ես անցած հաղորդաշարի ժամանակ, չէ, մեր կարծիքը բոլորն էլ գիտեն համընկնում է, ես անցած հաղորդաշարի ժամանակ էլ այդնեցի, որ մենք դեմ ենք բոլոր տեսակի բռնություններին, ուղղակի ես մի բան, մի միտք արտահայտեցի, որ Հրանտ Մարգարյանը, այսպես ասենք, շարքային դաշնակցական չէր, քաղաքական գործիչ է, եւ նա շատ քաջ գիտակցում էր, որ այդտեղ ցույց է գնում այսօրվա իշխանությունների աջակիցների, ովքեր ասենք վրթոված են Ռոբերտ Քոչարյանի ազատումով եւ այլն, եւ նա այդ պահին իր թորնիկներով եւ երկու թիկնապահով հատնում է։ Ամեն դեպքում դա արդարացում չի։ Չէ, չէ, արդարացում չեմ համարում։ Ես ուզում եմ ասեմ, որ դա այդքան էլ միամիտ չէր, ասենք, չնայած ասացի, որ Հրանտ Մարգարյանը Հայաստանի ազատ քաղաքացի է, նա իրավունք ունի զբոսնել ցանկացած տեղ, եւ դա, այո, ես նորից եմ ասում, դատապարտել է յուրաքանչյուր բռնություն, և դրան, բայց այդ առումով, ասենք, եթե հիմնական մեխը վաղվա ցույցի դաշնակցության և ՀԿ-ի Հրանտ Մարգարյանի վրա հարցակումն է, ես չեմ կարծում, որ ոչ ծեծել են, ես այդ տեսանյութը տեսել եմ, ոչ իրան սպանել են, ուղղակի հարցակում է եղել, դա դատապարտելի է, այդքան բան, և դա այն առիթը չի, նորից եմ ասում, որ դրա շուրջ պետք է ցույց արվի լայնամասշտաբ, որին միանում է ՀԿ-ն։ Այո, կարծիքն է, դատապարտել է, այդքան բան։ Այնուամենայնիվ, եթե բարի իմ կարծիքը հարցեց, ես էլ ասեմ։ Ասա։ Ես նույնպես կարծում եմ, որ ցանկացած անձի, լինի դա Հրանտ Մարգարյան, Լևոն Տեր-Պետրոսյանը, թե մեկ ուրիշը, բռնությունը դա դատապարտելի է, մենք չենք ընդունում։ Եթե մարդը հանցագործ է, պետք է լինի ճաղերի հետևում։ Ես ուզում եմ այդպիսի հասարակություն ունեմ։ Իսկ եթե նա դեռ ճաղերի հետևում չէ, ուրեմն բռնություն այն էլ փոքրիկ երեխաները կանամ դատապարտելի։ Ես ասեմ, որ կարծում եմ, դա կարող է լինել նաև սադրանք, երրորդ կողմից կազմակերպված, այն նույն սև ուժերը, որոնք ուզում են պառակտում մտցնել ազգի մեջ, բախումներ ստեղծել, թշնամասնել, բաժանել սևերի, սպիտակների, Ղարաբաղցիների, հայաստանցիների, կարող է լինել այդ սցենարի շարունակությունը։ Ես դատապարտում եմ անշուշտ։ Արթուր ջան, հենց դրա հենց հաջորդ օրը Կասկադում ես ասացի Արթուր Իսպիրյանի մոտ 20 հոգով մոտին ասում բախտը բերել է երեխու հետ էս նստած, թե չէ քեզ հանել ենք դուրս, էս անենք, եւ այսօր արդեն ավելի թեժացել է էս ողմակը, այդ լկտի անդաստիրակ Մայլյանը, Վովայի այդ շնիկը, Տուզիկը այսօր գրառում է կատարել Իսպիրյանի համար, իբր Իսպիրյանն ասել է, ով այդ Մալյանը ականջները պետք կդրեմ, արդեն թեժացնում, արդեն գողական ռազմորգիքի մեջ են մտել, հիմա ես գալիս եմ Թեմուրնոց, տենամ, եթե ականջները չկտրեցիր, եւ ոստիկանությունը ուր է նայում, սա արդեն տերորիզմի է գնում, այն ինչ որ մենք ահազանգում վերջի մի ամիսը, քաղաքացիական պատերազմ է հրահրվում։ Եվ հենց այս հայտարարությունը սիրելի հեռուստատեսողներ, հենց այդ նույն մտահոգությունը, թվում է թե փոքր հարցեր են, մեկը ինչ որ Facebook-ում մի այսպես ստատուս գրեց, բռնենք փոքեն գլուխ ականջը, իրականում մեր տպավորությամբ այդպիսի գիծ է գնում, դրսից թելադրված, ուրեմն գիծ է գնում Հայաստանը, եւ դրան մասնակցում են պաշտոնյաներ, Վիտալի Բալասանյան, ագենտուրանը, բնականաբար հրահարում են այս ամեն ինչ Արցախից, Հայաստանից ֆիթ են տալիս, կոպիտ ասած, եւ այս հրաձգությունը ագենտուրան գործում է եւ Արցախում եւ Հայաստանում եւ Սփյուռքում եւ այստեղ, բաժանի որտեղ էս այդ նույն հասարակ բանաձևն արվում, այստեղ էլ կան, մենք ամեն օր քանի պրովոկացիաների ենք հանդիպում ամեն օր այստեղ եթերում, ես կասեի ավելի շատ հանդիպում ենք աջակիցների եւ այլն։ Չէ, բայց այստեղ էլ կա։ Ասենք առաջ։ Լսում ենք ձեզ, համեցեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես երկու դեպքում եմ կապված, հանրապես մեր համայնքի, տեսեք, զանգողների երևի ոչ թե ոչ 100, նո, երևի 90%-ը Տաքին Հայաստանի բնակիչներ։ Այո։ Եվ տրադիցիոն Սփյուռքի, այսպես ասած, ներկայացնել, երբևէ ես չեմ լսել, որ ինչ-որ զանգեն կամ ինչ-որ հետաքրքրեն։ Այստեղ լուրջ հարց կա կապված, հենց ինչ-որ դուք եք ասում, Սփյուռքի ներքին համախմբվածության հետ կապված։ Գուցե ինչ-որ մի հատ, հիմնականում ասեմ ձեզ, նույնիսկ այն հայաստանցիների երեխաները, որ այժմ արդեն հիմա արդեն բավականին մեծ են, նրանք երբեք այս հայկական կարանները չեն նայում, նրանք անգլիալեզու բաներ են նայում,
հարկավոր է ինչ-որ մի հատ անգլերենով բան սարքել կանալի մեջ կամ ինչ-որ մի բան, որպեսզի նրանց նույնպես ներգրավի այս գործի մեջ։ Համաձայն եմ։ Կարծում եմ սա բավականին կարևոր մոմենտ է։ Եվ երկրորդ հարցը մի բանի մասին էի ուզում ասել։ Նախ ես ճիշտ չգիտեի այդ հանրավակի մասին, դժե կներկայանայի, ուզեի եւ շատերը չգիտեին։ Ուզեց նաեւ պետք է այո։ Մենք ասել ժամանակը ինչու, ինչու այդպես շատ մեծ կամպանիա չարեցինք, որպեսզի իրազեկվա։ Ես կուզեին այս հարցին պատասխանել, մեր բայց դեռ չի ավարտել։ Հա, լսեք, հա, լսում եք ձեզ։ Հա, մի հիմնական հարց է կապված այսպես շատ հեղափոխության հետ։ Ինձ թվում է շատ պետք է անձնավորել հեղափոխությունը Նիկոլի հետ, պետք է դարձ հեղափոխությանը սատարգանել եւ ոչ թե կոնկրետ մարդուն։ Այո, դա շեշտում ենք, հեղափոխության կողքնենք։ Այո, համաձայն եմ։ Այո, եւ մի հատ հարց, ամենակարևոր մոմենտը, տեսեք, այսօր Քոչեյանը ինչի է կարողանում մեղմասած ընդե շարժվի, որովհետեւ հսկայական միջոցների հետ իրապետում։ Ղարաբաղյան պլանը հիմա այնքան հարուստ է, որ նույնիսկ երևի Քյուրքում այդքան կողջում է։ Եվ առաջին հարցը, որ պիտի լուծվի միջև այդ բոլոր դատավոր եւ այլն, կոռուպցիա եւ այլն, դրանք բոլորը երկրորդական են, եթե ֆինանսական հնարավորություն չզրկվի այդ բոլոր մաֆիաները, ոչ մի բան չի կարա լինի։ Իսկ այդ ուղղությամբ ոչ մի կարճ չի արվում։ Տեսեք, ընդհանրապես Հայաստանում բաներն են, այսպես ասած, ոնցակոչում դախոտներն են բանում, ստուգում, բայց պետք է ոչ թե դախոտները ստուգել, այլ ծախսերը ստուգել։ Այդ գրում են մարդիկ, ասենք թե 1000 դոլարի եթե եկամուտ ունեն, բայց երբևէ ոչ մեկը չի նայում, թե այդ մարդը 10000-ի ծախս արել, այդ որտեղից է, որ այդ ծախսերը ստուգել։ Հասկանալ է, եկեկալություն հարցի համար հարցերի համար, քանի որ իմ ժամանակ քաղաքական հարց են տալիս, թույլ տուր ես պատասխանեմ, Արթուր, ուրեմն առաջի հարցին պատասխանելով դաշնակցության մասին, ես Փյուրքի պարակցության մասին, ով ոնց ուզում է թող ընդունի, ես հենց առաջինը դիմում եմ դաշնակցության կուսակցության Հնչակյաններին եւ Ռամկավարներին, թող սա որպես ուզում եք մեղադրանք ընդունեք, ինչ ոնց ուզում եք ընդունեք, դա ձեր գործն է, բայց եթե որևէ կուսակցություն ձեզանից ցանկություն ունենար ամբողջ Փյուրքը միացնելու, դուք այդ կարողությունը ունեիք, ունեք եւ դեռ կունենաք։ Ոչ մի կուսակցության ոչ մինչեւ հիմա այդ ցանկությունը չի եղել ամբողջ Փյուրքը միացնելու։ Անթունեք դա, երեք կուսակցականներ, որ դուք այդ ցանկությունը չեք ունեցել եւ ամբողջ այս 120 տարուց ավելի ամեն մեկը աշխատել եք ձեր կուսակցության շահերի համար։ Այսօր դաշնակցությունը հայաստանյան, ես այստեղ չեմ ասում, տեսեք հարցը բարձրացում, ինչու այսօրվա դաշնակցության ներկայացուները չեն զանգահարում, որտեղ այսօրվա դաշնակցությունը երևի կներեն ինձ, եթե սխալ ասեմ, ամաչում են այն քայլերից, այն բյուրոյի, ինչ որ Հայաստանում կատարվել է, ես գիտեմ մի քիչ ներքին խոհանոցը, այդքան համաձայն չէ, ինչ որ այս վերջի 20-25 տարվա ընթացքում դաշնակցությունը այնտեղ համագործակցում է իշխանությունների հետ։ Այո, բայց իրենց մոտ կուր կառույց է, հրամանը պետք է կատարի։ Բայց իրանց ուրա ինքները մի քիչ իմանալով, այստեղի դաշնակցությունը այդ լազորությունները չունի, կենտրոնական բյուրոյի վրա ազդեցություն ունի։ Դա դնենք մի կողմ։ Իմ մեղադրանքն այն է, որ իրանք այդ հնարավորությունները երեք կուսակցություններ ունենալով հանդերձ, այն մեծ հատվածը կլինի հայաստանցիներ, սիրացիներ, լիբանանցիներ եւ այլն, որոնք անկուսակցական են, երբեք այդ ցանկությունը չեն արտահայտել եւ գործողություն չեն արել միացնելու։ Դա իրանց մեղավորությունը, որտեղ բոլոր ռեսուրսները ամենագլխավորը ունի դաշնակցությունը։ Ինչ վերաբերում է երկրորդ հարցին, Արցախի Ռոբերտ Քոչարյանի, ուրեմն տեսեք, այսօր Նիկոլ Փաշինյանը, այսօրվա իշխանությունները կպել են հենց այն թարախակալ պարկին, որը կոչվում է կոռումպացված դատական համակարգ։ Ինչու ես դա այդպես համարում, որովհետև անցած հաղորդաշարում ես երկու անգամ, առաջի անգամ միակը ես եմ, որ այդ հարցը բարձրացնում եմ, անգամ Հայաստանում այդ հարցը չեմ բարձրացնում։ Ով է այդ հոտվածը ստեղծել սահմանադրական կարգի խախտում։ Դա Նիկոլ Փաշինյան չի ստեղծել հաստատ, որովհետև նա հստակ հայտարարել է, որ նա չի խառնում դատական համակարգին։ Ուրեմն այդ հոտվածը շուտվանից մշակված է եղել մինչև իր կալանավորումը, որովհետև իրանք այսօր վերում են այն ենթա հոտվածները, ենթա տեքստերը,
որ այս հոդվածը այո կա, բայց այս հոդվածներ էլ կան, որ նախագան անձեռմեխելությունից է օգտվում, եւ այսօր նրանք դիմել են վերաքնիչ դատարան կամ չգիտեմ սահմանադրական դատարան, ընդհանրապես ամեն այդ ամեն գործը կարճելու, հասկանում եք, այսինքն այսօր պարզ է դառնում, որ այս հանցագործ համակարգը այն գլխից արդեն այս հոդվածը դնելով նրանք ակնկալում են, որ այս հոդվածի դեմ մի քիչ կոպիտ բառ հնչում, շուխուր կանեն եւ դրա տակ կրկին այդ հոդվածով էլ նրան ազատ կարցակեն։ Եվ դրա համար այսօր ամբողջ դատական համակարգը լծվել է Նիկոլ Փաշինյանին սխալ հանելու, կոնորիս կոպիտ բառը արտահայտում, որ իրանց ուզում է այդ վետինգն անի եւ այլն իրանք չեզոքարկի, այս է ամենի մեխը։ Ուրեմն, ի սկզբանե, եւ դա արդեն բացահայտված է, որ այդ ազատման Ռոբերտ Քոչյանի վերջին ազատման հոդվածը արդեն 1 օր առաջ գրվել է 3 դատավորների կողմից, որոնցից մեկը այսօր փախուստի մեջ է, Մոսկվա, Չերեզ Մոսկվա Կոնգոյա թռել։ Հասկանում ես, բացահայտվում է հարցեր, Արթուր ջան, եւ այստեղ խոսալ, որ Արցախի հարուստ են եւ այլն, մտքովս գիտես ինչ ասնում Արմեն։ Հարցեր են բացահայտում Արթուր ջան։ Ուրեմն, այսպես խաղեր է գնում Նիկոլ Փաշինյան, Ռոբերտ Քոչյան, կարվում են թիմեր եւ այլն, եւ այստեղ լուր են Սերժ Սարգսյանը եւ Լևոն Տեր-Պետրոսյանը, իրենց անունը աշխատում են ընդհանրապես չհոլովել եւ կարծում եմ իրենք հետեւից ծիծաղում են, որտեւ այս գործի ճարտարապետները իրենք են չանեն հանգարցնել։ Եվ Սերժ Սարգսյանի շրջապատը եւ Լևոն Տեր-Պետրոսյանի շրջապատը այսօր կամ վայելում են կամ փախած են։ Լևոն Տեր-Պետրոսյանը ձեն չի հանում, ասում է՝ «Վայ, աման հանգարժան չանենք Սերժիկ Սարգսյանը, իր դավադիր բնավորությունով ինքը այսօր որ է Սերժ Սարգսյանը պատսպարվել է Արցախում մայիսի 8-ից»։ Ես կարծում եմ ինքը թելադրում է այսօր։ Հետ եմ ասում, նստել է այնտեղ եւ ինքը ըստ իր ոչ որ ամեն ինչ տակից էր ինքը անում, հրանգում է բոլորին փապետի տեղ դրել։ Երդացի ծաղերի իրավիճակը, դու գնա էս արա, դու գնա էս արա, Շարմազանով դու ես ասա, Աշոտյան դու ես ասա, ադեկվատ են, այսօր ինքն է ղեկավարում այս ամբողջ այլանդակությունը, ամբողջ համակարգի ճարտարապետը։ Դրա համար ինքը ասում է, ես հլը չեմ խոսացի, դու խոսալ գիտես, որ խոսաս, որ բանասիրական ավարտել խոսալ չգիտի, ինքը շախմատ է խաղում եւ խաղացողների դերում հայտնվածել է մեր ամբողջ ժողովուրդը։ Շաշկի մեջ կա Չապաև, ինքը Չապաև է խաղում, այսինքն Չապաև գիտես, չէ՞, որ կատաստրոֆ է։ Մեր հերոստայտողը մի հարց է տվեց, որ ուրեմն եկամուտները պետք չի ստուգել, այլ ուրեմն ծախսերն ա պետք ստուգել։ Գիտեք, ծախսերը Հայաստանում քյաշ են արվում, այդքան հեշտ չի ամբողջը կանխի գումարով։ Միգուցե դուք ճիշտ եք, մենք տնտեսագետ չենք, տնտեսագետ չենք։ Շատ լավ, մենք ունենք բազմաթիվ զանգեր, լսում ենք ձեզ, հաջորդ հերոստայտող համեցեք։ Լսում ենք ձեզ։ Այո, բարի երեկո, ինչպես է։ Շնորհակալություն, երազանք։ Արմեն եւ Արթուր, մի ակնարկ երկու հարց հնարավոր է։ Այո, խնդրեմ, խնդրեմ։ Ուրեմն, առաջին հերթին ես առաջի անգամ ասել էի, առաջի զանգողներից եմ եղել Արմեն ջան, որ եթե Նիկոլը մինչեւ Լևոնի չչեզոքացնի, երկրը չի դզվի, դա մեկ։ Երկրորդը, Նիկոլ Փաշինյանը, որին շատ հարգում ենք, թե թե շատ դեղերում չի արդարացնում իրան, բայց օքեյ է, կդզվի ժամանակի ընթացքում։ Ինչի հայերին չի կոչում որպես հայ ազգ, այլ կոչում է հայ ժողովուրդ, դա մեծ սխալ է, որովհետև ժողովուրդ խմբային մարդկանց են ասում, բայց ազգը կոնկրետ մեզ է պատկանում։ Հետո, այս մի տարվա մեջ ամբողջ Հայաստանը թալանել էին, արդյոք մենակ Մանվելն ու Քոչարյանն էին մեղավոր, այդքան մարդ կա դրսում է, վենդետա չի լինի, չի լինի, ինչի համար, հենց տեղափոխությունը դրա համար է, որ 500 հոգու եթե գլխատեր, 10 միլիոն ազգ, հայ ազգ, հանգիստ կապրեր։ Մի հատ էս հարցի պատասխանեք, ադբոյ մի տվեք, մի ակնարկում էլ ունեմ, եթե կարելի է։ Շատ լավ։ Ուրեմն առաջի հարցի դուք ինքներդ պատասխանեցիք, որ ասիք սխալներ ունի, բայց կուղվի, դույն տրամաբանության մեջ է, այսօր ժողովուրդը ասում, վաղ ազգ կասի, դա էլ կդզվի։ Արդեն պատասխանը դուք տվել եք, երկրորդ հարցին դու պատասխանը արդեն։ Երկրորդ հարցը վերաբերում է ինչու, եթե 500 հոգի գլխացել, ինչու Մանվելը եւ Քոչարյանը գլխացավան, որտեղ կա հարուսած Արամ Բուլկի, ճիշտ ասած Բուլկի Արամի նույն ազգային կոչվող անվտանգության համակարգը ճանապարհ դրեց
Արտասահման եւ բոլորը այդպես անցան։ Չէ, այդպես է։ Չէ, նայ, բացատրություն, նայ, Արմեն, ճանապարհ դրեցի։ Արի, վիճենք ոչ ժողովրդի դեպի, որ աշկեր փակելով, թե ճանապարհ դնելով, բայց ճանապարհ դրեցի։ Ասվեց, ինքը այդ ժամանակ ազգային ժողովի падգամար ուներ մանդատ անձեռնելու։ Դա որոշ նշանակություն ունի։ Միրոպե, եւ ինքը հերացավ, դեռ մանդատը չլրացած։ Նրան իրանքշունի, որովհետև այդ հարցը դատախազություն չմցրեց ազգային ժողովում։ Ես չեմ հավատում դրան։ Ձեր անձեռնմխելիությունը ձեր։ Ես չեմ հավատում դրան։ Չեմ հավատում։ Ես քեզ օրենքով եմ խոսում։ Ես չեմ հավատում։ Եթե մենք օրենքի երկիր ենք կառուցում, ես համոզված եմ Հայաստանում գործում է նույն ԿԳԲ-ն, սովետական ԿԳԲ-ն եւ ոլը կապված են այդ նույն ԿԳԲ-ի աշխատողները կապ ունեն այդ արամների եւ մնացած բուլկիների հետ։ Վերջի 2 հարցումը դրա մասին ենք խոսում, որ ԿԳԲ-ն իսկ փոխարեն նույն ԿԳԲ-ն փոխարեն փակել սահմանները գողերին ավազակներին դուրս չթողելու քո գործը հարցում մի անմեղ հեղափոխական տղայի դեմ Արտուր դու Դավիթ Սանասարյանի ես դու քանի որ ԿԳԲ-ը կոչվում ոչ ԱԱԾ-ը քանի որ ԿԳԲ-ը չէ ԱԱԾ-ը կոչվում բայց մենք չենք համաձայն դրա բայց մենք գիտենք որ դա ԿԳԲ-ը է հա մեր հերոստայի տողը շան շատ լավ դուք շարունակեք ասեմ ձեզ այո գլխատել ասելով նկատի չունեք դյուլել ասենք խփենք հարվածենք սպանենք ուղղակի գլխատել նկատի ունեք այո օրենքով ուրեմն ազգայնացնել նրանց գողացածը այո համաձայն եմ ձեզ հետ 10 միլիոն ունեցվածքը մինչև վերջի երեխեն բարեկամները վեկալ են հետո մյուս ակնարկումը եթե Նիկոլ Փաշինյանին կարաք տենակ հասցնեք կամ ինչ որ մի կերպով Դուք ինքը ծաղրացուի դեր չխաղա, էսի մեր երկրի պատիվն է, շատ եմ խնդրում ուղակի։ Երկուսը մեկ բազի Ռուսաստան կամ հեծանիվով երեխու նման է, ինչտեղից է, ինչտեղ է դա։ Եղավ, արդեն ասում ենք, որ ներսակից իրանք հանդում են։ Եղավ։ Մեղքեն հայ ժողով, հայ ազգը մեր, որ ապրում են Հայաստանում, ու մենք, որ էստեղ ուզում ենք այդանք չենք կարում։ Բարի օր ձեզի, շատ ուրախ եմ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Սարմը Վարդուր ջան, մի բան կուզեմ ասեմ, Ժողովուրդ ջան, եկեք չմարանանք, հեծանիվ քշեց, բատ կերավ եւ այլն, թողես չանի, թողեն չանի, մարդ հապրում։ Պուտինի մոտ գնալու մասին ինչ կասես։ Հələ դրան չեմ ուզում առադառնալ, ես ուզում եմ առադառնամ մեկ այլ ուրիշ հարցի։ Մենք Նիկոլին չենք տեսնելու, այդ հնարավորությունը առայժմ չունենք, մոտակա ժամանակը չգիտեմ կունենանք թե ոչ։ Մենք հույս ունենք, որ այս հաղորդաշարերը դիտողներ կան, ինչ-որ մի բան վերլուծում են, հասցնում են այնտեղ։ Նիկոլին, ես տեսել եմ վերջին անգամ, ասեմ ձեզ, 3 թե 4 տարի առաջ, երբ որ ժամանեց Լոս Անջելես, որպես նախկին կոլեգաներ իր այդ կարվել այս դուրս են նախկին կոլեգաներ հանդիպել ենք Գլենդելում։ Ես ուրիշի բա, ուրիշի ուրիշ բան եղել եւ դժվար է արդեն ստեղծել։ Արտուր ջան, հուսով ենք իր մամլոկ հարտուղարը եւ մամլոկ ծառայության աշխատակիցները մեր խոսքը դեղ գասեն, հուսով ենք։ Արդյոք ձեր խոսքը դեղ գասեն։ Խոսքը գխոսքը գնում ան նրա մասին, եկեք անձնականը այն հերույրանքները, որ տարածում են սոցցանցերում Աննա Հակոբյանը, սա հակավ, այստեղ գնաց, սա գնաց, ինչու սենց խի բատկերան խի այդ ամեն ինչից դուրս գանք, իրոք հասկանանք, որ այսօր Նիկոլ Փաշինյանը չի ծնվել վարչապետ, չի ծնվել նախագահ, նա եղել է լրագրող եւ այսօր, այո, բոլոր այն ղեկավար անձերի հետ, կլինի նախարար, կլինի մարզպետ, ինքն էլ նրանցպես փորձ է հավաքում երկիր կառավարելու։ Ինչ այդքան էլ հեշտ չի այն այս պայմաններում, եկեք իրավացի լինենք, ծուռ նստենք, դուզը խոսանք, այն էլ այն պայմաններ, որ այսքան թշնամիներ ունի, ՀՀԿ, նույն ԲՀԿ, ինչու ենք առանձնացնում, նույն Քոչարյանի կլանը, Արցախի կլանը, այսքան թշնամություն բան, եւ այդ ամեն ինչի մեջ գլուխ հանելը մենք բոլորս էլ հասկանում ենք, այդքան էլ հեշտ չի։ Շատ լավ։ Պլյուս Ռուսաստանի ճնշումները, եկեք դա չբացառենք, ամենամեծ ճնշումը։ Շատ լավ, հաջորդ ավելի ուզում եմ շարունակել հանդուրժողականի, չէ՞, թողոք։ Խնդրեմ, համեցեք, մենք շատ զանգեր ունենք, փորձենք կարճ ձևակերպել եւ Համեցեք։ Փոխի դիցը ասել։ Խնդրում եմ հեռախոսի ձայնը իջեցրեք, նորից զանգեք։ Համեցեք, դուք լսում, դուք եթերում եք։ Բարի ձեզ, տղամի, բարի ձեզ։ Բարի ձեզ։ Առաջինը ես ուզում եի ասել այդ նախորդ մարդը, որ խոսեց այդ ձայնի մասին, թող ինքը մի քիչ թերթեր նայ կամ նյուզեր նայ, որ Նիդերլանդներում տարբեր եվրոպական երկրներում ղեկավար մարդիկ են անգամ հեծանիվ քշում, դրա մեջ ոչ մի բան չկա։ Երկրորդը, դուք ինչպես եք պատկերացնում, որ բանը, դուք այդ հարճակագրի մեջ գրել եք, որ ուզում եք, որ Հայաստանը
քները կասեցի հրճակագրի մենք միանում ենք Ղարաբաղը միանում Հայաստանին։ Դուք ինչպես եք դա պատկերացնում։ Ինձ թվում է դա կսկսվի նոր պատերազմ արդեն քաշված Հայաստանը մեջը։ Ինչո՞ւ։ Ում հետ։ Պատերազմում հետ։ Հա, լավ։ Ու կլինի արդեն մեր հայ ժողովրդի։ Չէ, պատերազմում հետ, եկեք շեշտենք, պատերազմում հետ։ Ում հետ։ Այո։ Չգիտես ում հետ։ Ում հետ։ Թուրքերի։ Չէ, ես ուզում եմ ձեր կարծիքը։ Իսկ հիմա ում հետ ենք մենք պատերազմի մեջ։ Ռուսների, այդ ուրիշ, ռուսների։ Ասա Արմեն, լավ, շնորհակալություն Զանգի համար, ուղղակի ավելի արագ պատասխանենք, արդեն մեր բոլոր գծերը վառվում են։ Հերուստադիտող, նորից ենք մենք ուզում դա շեշտել, մենք արդեն գտնում ենք պատերազմի մեջ, այս էլ երևի հազարամյակներով, և միշտ ինչ-որ տարածքներ կորցրել ենք, բայց միշտ հաղթող ենք մնացել, և ամենահինավուրց ազգն ենք համարվում, և եկեք այդ ռուսական միֆերից դուրս գանք, որ եթե մենք էս անենք կամ էն անենք, ի նպաստ մեր հայկական շահերի կամ ազգայնական շահերի, ինչ-որ մեկը մեզ դրա համար կպատժի։ Չանենք այս քայլը, որ հանգարց Ալիևը չջղայնանա, պատերազմ չանի։ Չանենք այս քայլը, որ Էրդողանը հանգարց չջղայնանա, մեր հետ պատերազմ չանի։ Ուրեմն եկեք այդ սին ստրկական այդ մտածելակերպից դուրս գանք, նորից եմ ասում, Հայաստանը դա 2.5 միլիոն բնակչություն չի, Հայաստանը դա 12 միլիոնանոց իրասփյուրքով մի բնակությունա, որը շատ մեծ հզոր ուժ ունի ամբողջ աշխարհում, իր լոբինգով, թե ԱՄՆ-ում, թե Գերմանիայում, թե Ֆրանսիայում, եւ եկեք մի եզրափակվեք ընդամենը հայաստանյան իշխանություններով կամ Արցախի ինչ-որ կլանով, Հայաստանը շատ իր հայությամբ եւ ամեն ինչով շատ հզոր է, եթե այդպես չլիներ, հավատացեք, եթե Հայաստանը զգան, որ թուլեր ինչպես զգացին իբր իրանց երազում տեսան, որ 16 թվականին Հայաստանը թույլ է, փորձ արեցին հարցակում կատարել, անգամ բահերով և կանսերվի բանկի այդ ալարմներով ունելով հանդերս սալյարկաչ ունելով, հայազգապացուցեց, որ հայազգի հետ կռվել չի կարելի։ Մի մոռացեք, կամաց-կամաց, ոչ թե հերվից գամ, հիմա այ սկզբից գնամ հերու, մի մոռացեք 90 թվականին 92 պատերազմ Արցախը, որի դեմ կռվում էր և Ռուսաստանը, և Թուրքիան, և Չեչեն գրոհականները, և Ադրբեջանը, Հայաստանը կրկին հաղթեց չունենալով օրինակարգ կանոնական բանակ, անցնենք Սարտարապատ, անցնենք Աբարամպաշ, եկեք մենք ինքներս մեզ չգնահատենք և երբեք ոչ մեկից չվախենանք, թող մեզանից վախենան, որովհետև մենք այդ ներուժը ունենք և մենք պատրաստ ենք այդ ուժը ցուցադրելու։ Ես ավելեմ այս հարցին, կարծոք շատ կարևոր հարց է, շատ կարևոր հարց է, բայց ասեմ ոգով։ Ուրեմն ինչ ա նշանակում ամբողջ աշխարհը մեր դեմ դուրս գանք, Հայաստանը պատրաստ, հիմա մենք ում ենք, ում դեմ է պատերազմ Ադրբեջանը, իհարկե Հայաստանի, այդպիսի տերմին կա դե ֆակտո և դե յուրե, այսինքն փաստացի և ամրագրված իրավականորեն։ Ուզում եմ ավելացնել, փաստացի Հայաստանը, Արցախը Հայաստանի մաս է, Արցախը սնվում է Հայաստանից, Հայաստանի ժողովրդը պաշտպանում է Արցախի սահմանը որպես իր սահման, մենք մի ազգ ենք, մի ժողովուրդ ենք, և դրա մասին ամբողջ աշխարհը գիտի, և Ադրբեջան, և Թուրքիան, և Ռուսաստանը, և ոնացած մի բառ ասեմ, էլի քաղաքականությունը կներես, էլի դեռևս Լևոնին սրբացնողներին եմ ուզում ասել, 94 թվականին Հայաստանը կարող էր գրավել ամբողջ, վերադարձնել, ոչ թե գրավել, Շահումյանի շրջան, Նախիջևանը, իսկ Լևոն Տեր-Պետրոսյանը ստիպում էր, որպեսզի քելբաջարներ հանձնեք, թե չէ, գիտեք ինչ, ռուսները մեզ կուտեն, մենք վաբշե կվերանանք, կներեք այդ բարի համար, կվերանանք այս աշխարհ երեսից, բայց ինչ եղավ, մերոնք ժամանակ շահեցին, ոչ միայն քարվաճարը չհանձնեցին, այլ նաև վերադարձեցին Աղդամը, Ֆիզուլի մնացած շրջանները, և արդեն քանի տարի ունենք, 20, քանի տարի ունենք, 27 տարի, այո, այդ պարտվողական քաղաքականությունը, դա դրսից ներմուծված շպիոնների, ագենտների միջոցով իրականացող քաղաքականությունը, դրանից պետք է հրաժարվել, Արցախը Հայաստանն է և պետք է Հայաստան, եկեք ինքնախապեությամբ չզբաղվենք։ Ես եւ ուզում եմ վերջում հարցաշարում մտեցավ իր ավարտին, եւ ուզում եմ վերջում ավելացնեմ, միթե մենք վրացու չափել չկանք, որ վրացին անձատվեց Ռուսաստանից, միթե մենք ուկրաինացու թասիվնել չունենք, որ ուկրաինացին վերջապես ազատվեց Ռուսաստանից, որ այդ սահմանակից է, հազար պայմանագրերով կապնված է, և այսօր ընտրվել է Զելենսկուն, որին ես
որին ես այսօր ուզում եմ շնորհավորել իր նախագահ ընտրվելու մեզ ասացին որ մենք կարող ենք շարունակել իդեպ մեր ժամանակը ավարտվել է ընտրությանը քանի որ զանգեր ունենք մեզ ընդառաջեցին շնորհակալություն ուրեմն օգտվենք այդ առիթից ես շնորհավորում եմ Զելենսկուն որը հաղթեց նախագահական ընտրություններում եւ դա ոնց ասենք հաջորդ Նիկոլ Փաշինյանի պրոտոտիպը դարձավ եւ հուսանք հայ-ուկրաինական հարաբերությունները այո այդ գործընթացը գնում է մեր գործնախարար այնտեղ է այդ գործընթացը գնում է եւ տեսնում ենք որ աշխարհը երիտասարդանում է այդ նախկին ավտորիտար բիզա այդ փտած ավտորիտար ռեժիմի մնացորդները գնում են Ղազախստանում փոխվեց նախագան եւ այս գործընթացը գնալու է եւ եկեք չվախենանք ոչ Ռուսաստանից, ոչ մյուսից այդ ստերկական այդ մտածելակերպը եկեք հանենք մեր մեջ։ Շատ լավ, ասենք։ Հաջորդ հեռախոսազանգը, համեցեք, լսում ենք ձեզ։ Հալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես միաց հարց եմ ուզում անդրադառնալ Հայաստանի իրավիճակին։ Բայց ասենք, հիմա Քոչարյանի գործը գնաց սահմանադրական դատարան, արդեն մտավախություն կա, որ սահմանադրական դատարանում ովքեր են նստած, ինչ են անել։ Բայց չմոռանաք, սահմանադրական դատարանը, սահմանադրությունն է, դատարանն է, այդ ամբողջը ժողովրդի ընտրությունն է, չէ՞, ժողովրդի կողմից ընտրվածն է։ Ու հիմա Նիկոլը ուզում է վեցինգ անի դատավորների մյուսներ, բայց դրանց ժամանակը չկա։ Իսկ թվում է ավելի ճիշտ է ապող ժողովուրդ էլի հավաքվի հրապարակում մեծ տեղում քվեանը քվեարկեն չգիտեմ ինչ անեն որ սահմանադրական դատարաններ փոխեն դատավորներին էլ փոխեն եթե պետք է սահմանադրություն էլ փոխեն որ շատ արագ կարողանան քայլեր անել թե չէ ժամանակը գնում է ու գնալով ավելի բարդանում է լավ հասկանալի է հասկանալի է հասկանալի է ավելի ավտիվանում է հասկանալի է, շնորհակալություն։ Հարցի համար հիմա ասում եմ, ես ուրեմն հարցն առնում եմ, որ հարկավոր չի կրկին ժողովրդը հրապարակ դուրս գա այս ասի կամ այն ասի, նորից եմ կրկնում, ժողովրդը արդեն 4 այս էլ արդեն 4-րդ անգամ է Նիկոլ Փաշինյանին տալիս է մանդատը գործելու հեղափոխական եւ օրենսդրական սահմաններին շրջանակին համապատասխան։ Այսինքն արդեն Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ նա փոխում է ամբողջ համակարգը վեդինգի ենթարկում եւ այսօր հարցը դրված է որ Գագիկ Հարությունյանը սա ԲԴԽ-ի նախագահն այսօր պետքա հեռանա իր պաշտոնից այսինքն այն որ այդ պաշտպանները ծախված դատավորները եւ այլն այսինչ քայլերն են անում դա արդեն ոչ մեկին հետաքրքիր չի որտեւ իրանց լյուստրացիայի գործընթացը սկսվել է եւ այդ որոշումը ինչպես ասել է Արթուր Դավթյանը մտնել է վերաքնիչ դատարան, բողոքարկվել է եւ Ռոբերտ Քոչարյանը կրկին վերադառնալու է իր վանդակը։ Հիմա չգիտեմ դա կլինի գազանանոցի վանդակը։ Եթե կարելի է ես պատասխանեմ։ Ուրեմն ենթադրենք Քոչարյանին չէին փոխում դատարանը եւ Քոչարյանը մնում էր բանտում։ Ուրեմն նշանակում է մեր դատական համակարգը այսպես բանցալի փայլուն համակարգ է եւ կարիք չէր լինելու դուրս գալ եւ բողոքարկել։ Չէ, իհարկե տենց չի։ Այսինքն դա լուծում չի այն ինչ որ Նիկոլ Փաշինյան առաջարկում է Գյադեքեսյան Գյադեքյան ժողովուրդ դուրս եկանք փակենք այտենց չի վաղը կարող է մեկ ուրիշն լինի պետք է մի մարդ չպետք է որոշի մեկ մարդ չպետք է որոշի ուրեմն փակել այսրանք լավն են թե այսրանք վատն են չէ ուրեմն լուծում է անձամբ ես ոնց եմ տեսնում դրա համար մենք առաջարկեցինք այստեղ սահմանադրական փոփոխություններ երբ որ մենք իրականացնում ենք սահմանադրական փոփոխություններ Սերժի Հակով կարած սահմանադրությունը այլևս չի գործելու Սերժը սարքել էր մի սահմանադրություն որտեղ որ բոլորին ինքներ նշանակել եւ իմ կարծիքով հիմա բոլորը ենթարկվում են իրեն եւ ոչ թե Նիկոլ Փաշինյանին բոլորին ինքը նշանակել էր բոլորի փոչը իր ոտի տակն է որտեղ ԿԳԲ-ի արխիվները իր ձեռքում են նաև փաստաթղթերը այո կոմպրոմատները հիմա բոլորը ենթարկվում են իրեն իսկ երբ որ փոխում է սահմանադրությունը բոլորը դառնում են ուղակի ընտրությամբ եւ քաղաքապետը քաղաքապետն էլ է նշանակում այսպես կարելի ասել բոլորը նշանակում մեկ մարդ է որոշում ամբողջ երկրի ճակատագիրը այսօր Նիկոլ Փաշինյանն է այդ մարդը իսկ եթե վաղը լինի ասենք ոչ չգիտեմ մեկ ուրիշը ասենք Սերժ Սարգսյանի նման կամ չգիտեմ մեկ ուրիշի նման նախկին երեք նախագահներից նման մեկը ինչ է լինելու երկրի ճակատագիր։ Սահմանադրական փոփոխությունից հետո բոլոր
ազգային ժողովները լուծարվում ուղիղ ընտրություն, քաղաքապետեր, բոլորը նորից ընտրվում են։ Եվ պետք է անցած տարի սկսվեց սահմանադրական փոփոխությունների խումբ ստեղծվեց, առաջադրվեց նախագիծ, այնքան էլ լավը չէր, բայց ամեն դեպքում ավելի լավն էր, քան հիմա գործողն է։ Բայց ցավոք պիտի արձանագրենք, Նիկոլ Փաշինյանը չարժակցեց այդ խմբին և տապալեց հանրապետական կուսակցության ձեռքով։ Դա իհարկե ամոթ է։ Եվ ասել, որ բոյկոտ, այսպես սաբոտաժ եւ այլն, չէ, ցանկության դեպքում կարելի է մի քանի ամսվա ընթացքում փոխել սահմանադրությունը, անցկացնել երկրում նոր ընտրություններ։ Ես չեմ հավատում, որ թե այդ վատ համակարգով եւ վատ ԿՀ-ի նախագահով կարելի է լավ ընտրություն անել։ Չէ, պետք է փոխել ամսը։ Սահմանադրության փոփոխությունը բերելու է բոլոր համակարգային փոփոխություն։ Դա միակ լուծումն է։ Առանձին առ այս դատավորին վետինգ անենք, դա լուծում չի։ Ես ասեմ, բոլոր ոլորտներում, ուղղակի նորից եմ ասում, եթե Նիկոլ Փաշինյանը մտածում է հաջորդ սերունդների մասին եւ Հայաստանի հաջողակ լինելու մասին, այո, առաջնահերթ պետք է փոխվի սահմանադրությունը, որը, այո, կլուծի բոլոր որը մեր հայտարարության հարցերը։ Մեր հայտարարության երկրորդ կետն է։ Երրորդ կետն է։ Որը առաջացելու։ 3 կետ։ Հաստատ 3 կետ։ Հաջորդ ցանգը։ Առաջինից սկսենք, համեցեք, լսում ենք ձեզ։ Լսում ենք, համեցեք։ Մի բան ասեմ, էլի։ Այո։ Այդ խեշ մարդը, մի հատ մարդը, երկիրը ոնց կարա դզի, այդ հարյուր տարվա ջարդված, փշրված, գողացած, թարամած երկիրը։ Մեկ տարում հարց եմ տալիս։ Լավ, այդ ձևակերպումը շատ ենք լսել, հասկանում ենք։ Մեկ տարում, ի՞նչն է Մոսկվան։ Չէ, չէ։ Դա ինքը ցույցը շինվեց մեկ տարում։ Այո, բայց մի օր պիտի սկսես շինել։ Այդ շինելը մի օր պիտի սկսվի, չէ՞։ Այդ սկսելու մասին ենք ուզում։ Այդպես մեր ասածն էնա, որ այդպես հավաքվենք միտինգ, այտենց չի շինվում ձեր ասած։ Ես միապետ համանդրություն, համակարգն է պետք փոխել։ Բայց մի օր պետքա շինելը սկսել։ Ես այդ օրինակը բերեմ հենց այս զանգի վրա, որ ասում եք մի անգամոց չի լինում, տեսեք, ոչ թե մենք արդեն ասում ենք մայիսի 8-ից գոնե 4 ամիս անց խորհրդարանական ընտրություններից հետո հենց ծրագրի մեջ առաջինը պետք է դրված լիներ սահմանադրության եւ ընտրական օրենսգրքի փոփոխությունները։ Ինչը չարվեց։ Հիմա 4 ամիս անց ասում են, դե հիմա նոր հանձնաժողով կանենք, ժամանակ չկար։ Դա ես կարծում եմ ամենա օր հասական հարցերն էին, որոնք պետք է օր առաջ, ժամ առաջ այդ հարցերը դրվեր եւ միջի հիմա արդեն քննարկված լիներ։ Եվ այո, այսօր կարող են գողանակություն հայտնել, որ այսօր 1 տարի անց ապրիլյան պատերազմի հարցն է դրվում, քնվեն մեղավորները, այո, ինչը կբերի Սերժիկ Սարգսյանի մեղավորությունը ապացուցելու մյուսը, բայց այո, պետության կառուցումը սկսում է այս սխալները բացահայտումից, այսինքն մեղավորներից պատժելուն եւ այն մնացածները, ովքեր պետք է գան իշխանության վաղը մյուսօր, տեսնելով որ անպատիժ ոչ մեկ չի մնում, վաղը այդ կոպիտ բառը ասում, այդ ղալաթը ոչ մեկ հաջորդ անգամ չի անի։ Մի հատ կարճ օրինակ բերեմ, ասենք առաջ։ Պետությունը ինչի է նման։ Տան, չէ՞։ Այո։ Սահմանադրություն այդ տան հիմքն է, այդ հիմքը խարխուլ է։ Հիմա մենք խարխուլ հիմքը փոխելու փոխարեն մենք ընկնենք ռեմոնտ ենք անում, այն ծակը փակենք, այդտեղ սիրուն մի հատ ռեմոնտ անենք, որ լավ երևա, հա, ինչ որ բանը ռոկոկո եսի ինչեր անենք, միևնույն է, չի աշխատելու, որտեղ այդ հիմքը խարխուլ է։ Շինարար ազգ ենք։ Այո, հիմքը խարխուլ է, հիմքից պետք է սկսել փոխել, իսկ հիմքը սահմանադրությունը, միջով սահմանադրությունը չփոխվի, բոլոր մնացած անիմաստ ժամանակ եւ էներգիա ամբողջ համակարգը խարխուլ է, ասենք առաջ։ Լավ, այս մեր զանգերը գնալով շատանում են, կարծես թե մենք 15 րոպե ունենք, բայց համեցեք, լսում ենք, խնդրում եմ կարճ ձևակերպեք ձեր հարցը կամ մտահոգությունը եւ անցնենք առաջ, համեցեք։ Լսում ենք ձեզ։ Լսում ենք, բարի ձեզ։ Ես ուզում եմ համասեռամոլերի համար հարցնել։ Այդ դրանց հարցը որտե՞ս քննարկում են, ոչ մի արձագանք չի դա, այդ նույն ձևի ոչ որ հիմա է հավաքվել, ինչու է ժամանակ հավաքվել։ Կարեն դες համազգային մի հատ էս ի՞նչ է հավաքվել, որտեղ։ Մեր ազգի հենց ինքնիշանն է կապվում։ Այդ հարցն էլ ես պատասխանեմ։ Ես գիտեմ, որ մեր ջերտը կա Հայկ Այվազյան անունով, բայց դա մնացել է դավթի հոտելում հավաքվել է դրան ինչ-որ չգիտեմ ինչ է նա քննարկում, այդ բանը չեն թողել մեր ազգային
Այդ ո՞նց է դնում։ Ենք էլ հարցը դա է, մեզ կարևոր է մեր ազգի համար, մեր ժողովրդի համար։ Շնորհակալ եմ ձեզ։ Շնորհակալ եմ։ Ժողովուրդը ուրիշ է, մեր հայերենիքում տարբեր ազգեր են, ժողովուրդներ են ապրում, բայց ընդհանուր ճիշտը ազգն է։ Շնորհակալություն։ Տեսեք, շատ ճիշտ հարց եք բարձրացնում, բայց սա այսօր ոչ թե ես չեմ կարծում գլխավոր հարցերից է, կարևոր հարցերից է մեկը, դա մեր ազգապահպանության, մեր ավանդույթները պահպանելու հարցն է, սակայն պետք է այստեղ մի քիչ հաշվի առնենք, տեսեք, ոչ թե ես կողմնակից եմ, որ ասում Եվրոմիության հետ համագործակցում ենք եւ այլ, կարող ենք համագործակցել, ինչ որ սովորույթներ մերժել, մեր ավանդականը պահպանել։ Այսօր ուղղակի հարցն առնում է, որ այդ ինչուներ անքան շատ են, եթե սկսենք բարձրացնել կետ առ կետ, դա հենց իշխանությունն է, որը պետքա դրանով զբաղվի։ Այո, մենք որպես ազգ, որպես ներկայացուցիչներ եւ կան ամեն մեկը իր ոլորտում այդ հարցը բարձրացնում է։ Կարող ենք հարցը բարձրացնել Քարահունջի հետ կապված, որ Քարահունջը այսօր որպես պատվամշակութային մի հատ բարձր արժեք ամբողջ աշխարհում ՅՈՒՆԵՍԿՕ-ից ճանաչված ոչնչացվում է, բայց պայքարավորներ կան։ Կարող ենք հարց բարձրացնել առողջապահական ոլորտում Գարդասիլի պատվաստման հետ կապված, որ մեր 13 տարեկան աղջիկներին, որը ուղղակի այսօր բացահայտվել է, որ դա փորձարկումներ է արվում կլինիկական, եւ այդ փորձարկումը մեր փոքրատիվ ազգի մեջ է դարվում, դա էլ է սխալ։ Շատ հարցեր կան, որը պետք է բարձրացնենք, բայց մենք այսօր բարձրացնում ենք գլոբալ հարցեր, որը, տեսեք, շեշտում ենք սահմանադրություն եւ այլն, եթե այս ֆունդամենտը չլինի, այդ բոլոր ինչուները անլուծելի են։ Ճիշտ հասկացեք մեր այսօրվա բարձրացրած հարցը եւ ճիշտ կոնցեպտով գնանք։ Մենք այս 5 կետերը դնում ենք որպես ֆունդամենտ, այդ բոլոր ինչուները մնացածը ընթացքի հարցեր են, որոնք կկառուցվեն ճիշտ սահմանադրության, ճիշտ դատայի իրավական օրենքների եւ այլն հարցերի վրա։ Կարծում եմ, սա հասկանալի է։ Ինքն կարծիքն էլ ասեմ, ես մի քիչ չասեմ, այլ համա նույն կարծիքին եմ, բայց իմ կարծիքով ամբողջ աշխարհը գնում է նրան, որ ամարտը ազատ է, իր ազատությունները կարող է եւ այլն։ Ես կարծում եմ, այո, ինքը կարող է իր ազատությունները օգտագործել ինչպես ուզում, ուզում է, ամեն օր գլուխը պատի։ Բայց դա չքարոզելով, ռեկլամչանելով, ես չսիպելով։ Այսինքն ինքը ազատ տնօրի կարող է տնօրիներ իր անձնական կյանքը զարգացնել։ Դու կամ ինչ ուզում ես արա։ Այո, քանի դեռ չի մտել մեկ ուրիշի անձնական ազատության սահման։ Այն հանգամանքը, որ Հայաստանում հոգևորականին դպրոցից տշում են դուրս եւ ազատ մուտքի հնարավորություն են տալիս համասարամոլին, ինձ համար չափազանց անընդունելի է, անընդունելի է, դատապարտելի է։ Հիմա լիբերալները կարող են ինձ գնդակահարել այսպես հոդվածներով եւ այլն, բայց դուք ապրեք ազատ ոնց ուզում եք, բայց երբեք մի մտեք իմ անձնական սահման կամ իմ երեխան ինչի՞ պիտի տեսնի դա, կամ մեկ ուրիշի երեխան։ Լիբ համամիտ եմ։ Այո, գնացեք ազատ ապրեք, ես ոչինչ չունեմ ձեր դեմ։ Հիմքը դրեք սահմանադրությունը, օրենսդիրքը եւ այլն։ Ոչինչ չունեմ, ասենք համասեռամոլության դեմ, թող իրենք իրենց համար ապրեն։ Օրինակ Հոլանդիա ես գնացել եմ, ոչ մեկ ինձ չի խանգարել։ Ասում են համասեռամոլների բուն է, չէ՞, վխտում է։ Այո, իրոք վխտում է, բայց չես փողոցում, երբ որ քայլում ես, քեզ զախոտ չեն անում, այսպես ասենք։ Իսկ հիմա Հայաստանում բերեք պապից ավելի կաթոլիկ, բերեք մցնենք դպրոց։ Ինչքան շատ է խոսում դրա մասին, ինչքան շատ ռեկլամ են անում։ Կրթության նախարարին հարգում եմ, բայց այն հանգամանքը, որ իրեն քահանային այսպես ուզում են դուրս մղել եւ փոխարեն հանդիպումներ են ունենում եւ այսպես շարունակ դամասեռամոլների հետ, ես դա միտում եմ տեսնում այդտեղ, որը դատապարտելի է, կներեք։ Անցնենք առաջ։ Հաջորդ հեռախոսազանգը, համեցեք։ Հելո, Թայեր։ Բարև ձեզ։ Ուզում եի իմանալ, դուք ո՞ր մեկ կուսակցություն ճանաչեք, բարձրանում։ Ոչ մի, ժողովրդի։ Մենք ոչ մի, մենք կուսակցական։ Մենք ժողովրդի ծոցից ենք, ոչ մի կուսակցունից չենք։ Մենք ապա կուսակցական, մենք հարց է։ Այո, հարց ունեք ուրիշ, թե միայն ուզում եք մեր կուսակցական պատկանելությունը։ Որդե ամեն ինչ կնատատում եք, դրանից ուզում էի իմանալ։ Չէ, ամեն ինչ չեն կնատատում։ Իմանում եմ, որ Փաշինյանը Սորոսից էր ստանում դիմակլաններ, բաներ։ Հա, մենք էլ ենք Սորոսից։ Հայաստանում ամենը մարդիկ պրոտեստ են անում, չեն ուզում գործի ետան, միան Սորոսի դրամներով է ապրեն, աշխատեն։ Լավ, Սորոսի մասին։ Այս Սորոսի հերն էլ թաղեմ, հերն էլ հետ։ Ասեմ, Սորոսի մասին այդ իմ սիրած թեման է, եթե կարելի է ես պատասխանեմ։ Ուրեմն Փաշինյանը Սորոսի դրամներով Հայաստանում ցույցեր են անում, գործ չեն ուզում այդ հատ։
կան Հայաստանում մարդիկ, որոնք Սորոսի հիմնադրամներից օգտվում են։ Հենց ՀՀԿ-ի նախկին անդամները։ Ուրեմն ես ձեզ ասեմ, որ Հայաստանում եմ 2 տարի առաջ, այնտեղ որոշակի հանդիպումների արդյունքում պարզեցի, որ Սորոսի հիմնադրամը սերտ համագործակցում է հանրապետական կուսակցության վերնախավի հետ, որոնք պաշտոնական, այսինքն ազգային ժողովի նախագահ եւ այլն, եւ բոլոր դաբրոները Սորոս թե ում տալ գրանդ, ում չտալ, ասում էր, ասենք օրինակ Շարմազանովի կամ նման մի անձնավորության միջոցով։ Կարեն, փուչի Կարենի միջոցով։ Եվ Սորոսը իմ կարծիքով չարիք է, ասել եմ դրա մասին, ոչ միայն Հայաստանի համար, նաև Միացյալ Նահանգների համար, չարիք է, որտեղ իր խնդիրը, ասենք այլասերում բախումներ, արճակատումներ, այսպես պարակտումներ առաջացնող կան իդեպ ծրագրեր կան, որոնք կարելի է օգտագործել ի նպաստ, օրինակ, դատարան իրավական համակարգի բարեփոխել, փողերը վերցնել եւ լավ դատարաններ ստացնել։ Արտյոմյանուհակ, ես կարծեմ զանգահարողը այդ չէ, հասկացա միտում, բայց ուզում եմ բացատրել։ Ուրեմն չեմ կարծում, թե Նիկոլ Փաշինյանը, որից է կապ ունի Սորոս, կարող է լինել շրջապատում մարդիկ, որոնք Սորոսի հիմնադրամից գրանտեր են ստացել, բայց ասեմ ձեզ, նախկին իշխանությունների ճամբարու դաբրոյով շատ ավելի իրենցից են ստացել։ Եվ ոչ բոլորն են այդ այլասերված արժեքներ քարոզում, այսպես ասեմ։ Ինչ վերաբերում է մեզ, մենք Սորոսի հետ հաստատ կապ չունենք, որովհետև մենք Սորոսին դեմ ենք, ճիշտ այնպես, ինչպես մեր այստեղի Ամերիկայի նախագահ Դոնալդ Թրամփն է դեմ, որի համար ես իդեպ իրեն ձայն տվեցի։ Իսկ Սորոսը այստեղ շատ ավելի վտանգավոր գործ է անում, քան Հայաստանը։ Հա, ես մի փաստ եմ ուզում բերեմ, որը միջև հիմա չենք խոսացել։ Բոլորը ճանաչում եք մեր շատ հայտնի Արմեն Հակոբյանին, որը բոքսի այդ W-ի գոտիները սարքում է, եւ հեղափոխության այդ օրերին նա նրանցից մեկն է եղել, ովքեով ֆինանսավորել է, ենթադրենք, ֆրանսիական հրապարակում այդ ցուցարարներին սանդվիչով ապահովելուն։ Ես ուղղակի մի դրվակ եմ բերում, սա ուզում եմ ապացուցեմ, որ ոչ թե Սորոսն է աջակցել, այլ իրապես Արմեն Հակոբյանը եւ իրապես նվիրյալ շատ գործարարներ, մարդիկ օգնել են այդ հեղափոխության ժամանակ սնունդով, ջրով եւ այլ հարցերով։ Մի բան եմ ասում, մեր հանրավեկների ժամանակ օրական իդեպ Քրիստինան էր դառնում եւ հետո պարզվեց իր անունը։ Մենք գումար ենք հավաքում այստեղ եւ այստեղ ամեն օր նույն տատիկ պապիկներ ես թոշակներից բերում էին եւ հավաքվում էր այդտեղ եւ ուղարկում էր Հայաստան։ Հետո ասում են, դա իսկապես ապատելու։ Եվ այս վերջերս Նիկոլ Փաշինյան հայտարարեց, որ ամբողջ հեղափոխության ընթացքում $200,000 է ծախսվել, որը այո, հանգանակային միջոցներով, այդ ճանապարներով հատկացվել է սնունդի տեսքով, ջրի տեսքով եւ այլ սաունդ եւ այլ այդ ծախսերի համար։ Շատ լավ, ասենք Սորոսը չարիք է։ Համեցեք։ Բարև ձեզ։ Ինչ առաջ Միկին ասեց, Ռուսաստանը չենք ժղայնա, նա պատերան չսկսի կամ ադրբեջան։ Դե իրա կարծիքներ դա։ Հիմա է պատերազմի մեջ ենք։ Այո։ Խոսում ենք, ինչի, եթե մենք փապուկ դնես նստած ենք պատերազմի մեջ ենք, տավշում չեն գտագոցում, Արցախում կամ Ռուսաստանը ո՞նց է, որ մտնում է Պարսկաստանից Հայաստան, ռուս համանապանն են։ Ուսանամ այդայնում ռուս համանապահնա, այդ ոնց է, այն սահմանը պահում է, այդ սահմանը չի պահում, ռուսաստանն է պատերազմի հետ մեջները։ Իրավացիք, համաձայն ենք։ Այդ դրանից պետք չի վախենամ, դրանից պետք չի վախենամ։ Ռուսաստանը պահում է մեզ Ադրբեջանից։ Այսինքն, եթե Ռուսաստան այնտեղ չլինի, հավատացեք շատ շուտով պայմանագիրն է, որ 90-ամյակական պայմանագիր կա եղբայրության դեպքում։ Այո, բան։ Այսինքն, մեզ զսպելու մեր հանդարձ մեկ իրավունք։ Եվ Նախիջևաններ մեր տարածքների մեջ եւ Շաումյանը եւ միգուցե ավելի շատ։ Այնպես որ ռուս այդ այսպես տարիներ շարունակ մեր ուղեղի մեջ մցրել են, բրենդվոշեն արել, այսպես ասենք անգլերեն։ Երկու զանգել վերցնի։ Թե եթե ռուսը չի եղավ, ժամանակը մոտենում է իր ավարտին։ Այո, լսում ենք ձեզ, լսում ենք ձեզ։ Լսում եք։ Այո։ Բարի։ Բարի ձեզ։ Բարի երեկո։ Բարի երեկո ձեզ։ Ես կարծում եմ, որ պետք է կոնստիտուցիայի մեջ հատուկ օրենք մտցնել կամ մի օրենք ընդունել, որ երկուսակցները, որոնք գալիս են իշխանության եւ չեն արդարացնում, պետք է նրանք լուծարվեն, որովհետեւ նրանք արդեն փորձով ապացուցում են, որ չեն կարողանում արդարացնել իրենց, եւ այսինքն երկրի ոչ մի օգուտ չեն տալիս, պետք է լուծարվեն նրանք։ Ոչ, դա ճիշտ չի, դա հակասում է։ Ռեկավարել են, ես սխալ քաղաքացին են տարել կամ
ինչպեսի գործերն այս որոնք ենթակա են քրեական հանցագործան եւ պետք է պատասխան։ Հասկացան ձեր մտքը։ Մտնել ոչ թե միայն համալադրության մեջ, այլև կուսակցության պահանջվող հարցերի մեջ։ Չափանիշների։ Եա, շնորհակալություն արդի համար։ Չէ, դա հնարավոր չի, որովհետեւ դա ակասում է դեմոկրատիայի սկզբունքներին։ Կուսակցությունը, տեսեք, ՀՀԿ-ն գործում էր Նժդեհի գաղափարախոսության վրա է ստեղծված, ստեղ հիմնադիրը Աշոտ Նավասարդյանն էր, գաղափարները հոյակապ էին, Աշոտ Նավասարդյանը կարող է համարվի հայ ազգի հերոս, Նժդեհը հերոս, բայց այս կուսակցությունը գործում էր այդ քողի տակ իր կորումպացված հանցագործ պլաները կատարել։ Հիմա վաղը կարող է սերնդափոխություն լինի, իրեն գան դատապարտեն նախկին, ասենք այդ ղեկավարներին եւ իրական սկզբունքներ իրանացնեն եւ արգելել այդ կուսակցությունը, ես կարծում եմ ճիշտ չի եւ ո՞րն է կուսակցության լուծարումը պետք է լինի ոչ թե օրենքով համալությամբ, այլ հենց ժողովրդի քվեով, եթե ինքը լավ վատ է աշխատել, ժողովրդը պետք է իրեն քվե չտա, ինքնստինքյան նա լուծարվի։ Այսինքն չգրանցվեն, կգրանցվեն, ուրեմն լավն է, չեն գրանցվի, ուրեմն վարտանյան կլուծարվի, ասենք առաջ։ Լսում ենք ձեզ եւ ունենք 5 րոպե, բայց բազմաթիվ զանգեր, լսում ենք։ Լավ, դուք նորից հետ զանգեք, որտեվ իջեցրեք ձայնը եւ խոսեք, խնդրեմ։ Լսում ենք ձեզ։ Սելե հեռուստացույցի, հեռուստացույցի ձայնը իջեցրեք եւ խոսեք, համեցեք։ Հալո։ Լսում ենք ձեզ։ Այո, լսում ենք։ Բարև ձեզ։ Ես հաղորդում եմ, միշտ նայում եմ։ Շնորհակալ եմ։ Ինչ էի նսի ջուր ծեծու, եկա։ Ջուր եք ծեծում։ Ինչն էի հասցնում։ Չէ, ես նախ դիմա ջուր եմ խոսում, ջուր չեմ ծեծում։ Ասում եք արդյոք ջուր եք ծեծում, լավ է, ես ուզում եմ։ Եա։ Հորեղ պարջան, դու լավ ես հարիսա ծեծի։ Լավ, շնորհակալություն։ Հարիսա ծեծի, շնորհակալություն։ Հա, մեր զրույցը մարդը չընդունեց։ Ամեն ինչ նորմալ է, համեցեք, լսում ենք ձեզ։ Այո, այո, բայց ասում եմ, ես միշտ նայում եմ, ինչի եք ջուր։ Եթե ջուր եք ծեծում, մի նայեք։ Լսում եք ձեզ։ Դա նախորդ զանգողն է վերաբերում։ Բարի երեկո ձեզ։ Լսում եք։ Խոսում ձեզ հետ, չէ՞։ Այո, Արմեն, Արտուր։ Այո, այո։ Այո, մի հատ խոսք եմ ուզում բարձրացնել, որ ուզում եմ ասեմ, որ ճիշտ է, մարդիկ բոլորը խոսում են, ասում են, ինչ որ ասում են, իրանք կարծիքն է։ Բայց ես մի բան ցանկանում եմ, որ դուք բացահայտեք իմ կարծիքով, ես շատ քաղաքական մա չեմ, բայց ուզում եմ իվան բացահայտեք, եթե կարելի է։ Ես ուզում եմ բացահայտեմ, որ դուխով սաղ կյանքում մենք դուխով խոսացինք, մեր բոլորին խաբեցինք, մենք դուխով տղեկ ենք, հիմա ինքը դուխով տղե է, ինչի է բոլորին բան չի անում, մարդավարի սիկտիր չի անում, ու դուխով խոսա ոչ վաճի ենում, այդ մարդիկ հերեն, մարդասպանին, այս իմ կարծիքով ես խոսում եմ մեր ազգի անունից։ Եղավ, հասկացա, եղավ։ Բռնել են, սպանել են, մարդասպան են սարքել։ Գիտես Արմեն ջան, ես քեզ հիմա նայում եմ, ճիշտ է, հերաշի ձայնը ինչ ասել եմ, բայց հետաքրքիր է, այս բոլորը որ խոսում են, այս մեր հայրը որ խոսում են, այդ դուխով տղեկը ուր մնացին, ինչի չեն ասում այդ կներես, այսի լավ բառը, բարոյական օրենքից զրկված, որոշո պոզիտիվա։ Լավ, լավ, խնդրում եմ հայոյանքների չանցնել, անկախ նրանից ում եք հայոյում, մեր հեռուստա եթերում ուրեմն դուխով ասելը սապենք հայոյանքներին։ Դուխով ասելը դա չի նշանակում, որ պետական օրենքները, սահմանադրական օրենքները կարող է շրջանցել, դուխով սրանց հատկացնես կամ նրանք տանես կորցնես եւ այլն։ Ընդհանրապես ես էլ համաձայն չեմ դուխով բառը, երևի մեր հայկական բառը օգտագործենք ոգով, բայց ամեն դեպքում ամեն բոլոր հարցերում պետք է պահպանվի օրենքի տառը։ Եվ վերջի զանգը վերցնենք եւ որ այդ ժամանակ չունենք։ Լսում ենք ձեզ, ունենք եւս 1 րոպե։ Լսում ենք։ Խնդրեմ կարճ ձևակերպեք ձեր հարցը։ Լսում ենք ձեզ։ Այո։ Այո, այո։ Անցյալ։ Խնդրեմ, լսում ենք ձեզ։ Արդյոք ես այսեն զանգեր, որ երկարա դեռ փոխի։ Ես շնորհակալություն հայտնեի։ Ձեզանից։
Այո։ Հալո։ Այո, լսում եմ։ Այո, շնորհակալություն ձեզ, շնորհակալություններ համար։ Եվ այդ նույն ծրագիրը տարածեք մեր ուրիշ երկրներ, օրինակ Կանադա, ձեր խմբավոր եք հայերին, հետո ձեր մեջից ընտրեք նորից մի ավելի մեծ, մի խոսքով համխմբեք մեր այդ ժողովուրդը։ Շատ ճիշտ, վերջաբան։ Շնորհակալություն զանգի համար։ Ենք վերցնում, ամփոփենք այսօրվա ամփոփենք զանգերը եւ այլն, տեսեք ժողովուրդ ջան։ Դեռ զանգերը շարունակվում են իրեն, բայց մենք ստիպացանք ավարտել։ Մենք այսօր ովքեր ռուս են միացել մեզ, մենք այսօր հանրահավաք հրավիրեցինք Գլենդելի քաղաքապետարանի մոտ, որտեղ հուշագիր կարդացինք, այսպես ասած, կետերից բաղկացած, որ արդեն տեղադրված է սոցցանցերում, կարող եք ծանոթանալ։ Այս ձեր հեռախոսազանգերով մենք ձեր կարծիքը հարցրեցինք, հայտարարեցինք, որ շարժումը սկսվում, նախաձեռնող խումբ ստեղծվել, Սփյուռքի իրավունք շարժումը ստեղծելու նախաձեռնման խումբ, ստորը արդեն մոտ 6 տասնյակ մարդ գրանցվել են, ուրեմն մենք տեղադրենք այս նույն հայտարարությունը սոցցանցերում, կարող եք այնտեղ մտնել, գրանցվել, այս շարժմանը մասնակցել, որտեղ սա շատ կարևոր է ամբողջ Սփյուռքի մասնակցությունը ունենալու համար Հայաստանի գործընթացներին, այսպես ձևակերպենք։ Շնորհակալություն ձեր ուշադրության համար, ձեր մասնակցության համար, եւս շնորհակալություն այն մարդկանց, ովքեր եկան այսօր այդ հանրահավաքին, եւ եթե հաջորդիվ հարկավոր լինի կրկին հավաքվել եւ աջակցություն ցուցաբերել Հայաստանին, նորից մենք ձեզ կտեղեկացնենք, հետեւեք մեր կայանին, AMG-ի հեռուստակայանին։ Եվ նաև տեղեկացնեմ, որ քանի որ հերոստայի տող ասում էր տարածեք նաև այլ համայնքներում, այո, մենք տարածելու ենք։ Իդեպ ամերիկահայերին ասեմ, որ մեզ կարող եք դիտել նաև բացի AMG հերոստականից, բոլոր նրանք, ովքեր որ մեզ դիտում են սոցիալական ցանցերում, ուրեմն YouTube-ում կա AMG TV այդ ալիքը եւ նաեւ 30 րոպե ալիքը, մենք տեղադրենք այս լայվ կարող են դիտել ինտերնետով։ Նաեւ կարող են ինտերնետով դիտել այս հայտարարությունը, մենք կտեղադրենք նաեւ Facebook-ում AMG TV եւ դուք ներկայացած տեսակետ եւ 30 րոպե այդ էջերում, նաեւ մեր անձնական էջերում կտեղադրենք, եւ միգուցե մենք ստեղծենք նաեւ Սփյուռքի իրավունք առանձին խումբ կամ էջ եւ կտարածենք ամբողջ Սփյուռքում բոլոր նրանք, ովքեր որ ուզում են միանալ մեզ, կարող են այդպես տարբեր կապի միջոցներով մեզ հետ կապվել։ Այսքան եւ այսքանը։ Շնորհակալություն մեզ։ Շնորհակալություն, բարի գիշեր ձեզ, շնորհ հանդիպումներ։ Այո։